Mute. But if there is Wuncek, love you. Egg. Pani bo moj kabel lava. Hi. Opa. Okay. So okay. Բարի ռիկո ձեզ, մերսի որ միանում եք, սորի որ ուժամի, ավելի կանու հնարավոր չեր, չէ, շատ չեմ սիրուն, ատենց մեկապվել բանեսյանի են, դավայց եմ, սկսում ենք, ինչո ենք սկսում, նվիրվում է կպեի բալար խոշոր եղ ջրավոր մանր կչխակավորների ինչ ու անդասուն եք դու գվայց, վաո! Այս երաշտության տակ լենան խոտ է ուտում, այն նորը, ոնց էր, ապու բակր ալ բաղդադի անունը չեմ իշում, բայց դու ալ բաղդադի ես իմ համար, դու տենց հարամիի ձևով խոզ ես մորդում, Մակունցը դարձել է ամաչկոտ գարչի երևում ես քանի շապատ, այրևի ընկճախտ իրան կերել հերացրել է, հերավոր մարգեր, հերավոր մարգագետիններ, զատո, նազելի Բաղդասարյանի մոտ գարնանային ամբողջական սրացումներ են, նա ամեն կերպ մարգագետնի կենտրոնում կանգնած դեպի իրեն է հրավիրում բոլորի ուշադրությունները, ասում այն չոկան, ամենասիրուն չոկ են այս չոկից աշխարում, ոչ մեկ ուրիշ չունի, բոլորը եկեք դեպի ինձ, ամենաթրքամը չոկ են, ալամ աշխարում առասրակ եղել է, տարամ, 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 չի կարելի աղջիքներին սուլել այու, չի կարելի էտա մեր գել խնդիրի հիմա, աղջիքներին կարելի է գնալ տժիկ հարսանիքներին, տարել էտո սաղի վրեմ ունետ գալ, ինչ եք մեզ ասում, չի կարելի հարսանիք գնալ, դրտենց ասում ենք, որ իմանը միատել, sorry, հել չեմ ասցրես աղին ուղարկեմ, ու չեմ սիրում ձայնային դատարկություն, sorry, ժորջան, մի վարկյան, ալուետ, որտեղից ինչ-որ մեկը թակցնում է իմ լայվը ու ոչ մեկ նոտիվիկեշին չի ստանում, բայց ստրստի ուշում այրիկը։ Այմ այս կականից բարև, մերսի շատ, որ միանում եք, հուսամ շատ երկար չի լինի լայվը։ Ոկե, հերիքը, մեն ալուետը, շատ եմ ողջունում, թե Telegram-ով լսողներին, թե YouTube-ում լսողներին, բոլորիտ մի ռոպե, ոկե, everything is perfect, գնում ենք ստեղ, միանցնում ենք, որ կոմենտներն էլ ստեղ կարդանք, վալա, օքե,
Ուրեմն շատ բարևներ ձեզ, ինչպես տեսնում եք, այսպես նոր համալրում են ստացել կպիենց անասնա ֆերմայում եւ շատ ճշմարտացի են բոլոր այն կոմենտանողները, ովքեր գրում են ասում իսկ ինչի եք դրանց վրա ուշադրություն դարձնում այս կոմենկոմ։ Ես չգիտեմ, երբանից եմ սկսել ասել, որ իրանց չի կարելի տալ լուրջ ինֆորմացիոն դաշտում ինչ որ տենց կարևորություն, բայց քանի որ մենք գտնվում ենք թուրքական խունտայի ճիրաններում եւ այդ անասնա ֆերմայում ընդունվում են որոշումներ, կայացում են որոշակի գաղտնի բանակցություններ օպերատիվ կապով թուրքերի հետ եւ ոչ միայն, ուրեմն մենք բոլորս կախված ենք այդ բառաչուղների, մայողների, հաճածողների, մլավողների, այն գերմաներին երկի հիշում ենք, ոբշեմ այդ բոլոր ձեներով մեր մաման Էմբանից անողներից է կախված մեր երկրի ճակատագիրը։ Եվ փրկության կոմիտեն այդքան էլ չփրկեց, հետո հաստատ բակը գծերում ասում Փրկության կոմիտեին ես ոչ բոլորին եմ անվանում, որ իրանք ինչ որ այդպես բան են անել, ով որ գործարքի է գնացել Նիկոլի հետ, ու գրեթե 6 ամիս է, մարդկանց քթից բռնած, խափել է, չի գնացել կտրուկ այ այն քայլերի, որը պահանջում էր ժողովուրդը, ես նրանց համարում եմ հայրենիքի կործանման շարժիչ ուժեր, ոչ թե հայրենիքի փրկիչ։ Եթե դուք ոչ կործանիչներին եք պատկանում, այլ բրկիչներին եք պատկանում, ուշադ ճիշտ բաներ եք անում, ու չնայած դրան գնացել եք հարսանիքի, խնդրում եմ խալխի կոմենտներում չգրել ու չպաշտպանել դեբիլագույն հարսանիքը, ասելով մարդկանց, թե բա իսկ դու ինչ ես արել, ես օրինակ գնացել եմ ցույցերին, բլա բլա բլա, այնց հետ արքիրա Սևեր եջերում այնց մի բան, այնց բաներ մի գրեգոտը մեծ մասը գնացել է ցույցերի։ Ու այդ հարսանիքը այդ ձևով մտել էր մեր անձնական կյանք։ Ինչի՞ պետք է մեր անձնական կյանք մտնի։ Այսինքն մենք ոչ թե հարսանիքի մասին ենք խոսում, ենք խոսում ենք հարսանիքի ձևի մասին, չափի մասին, որ մեր աչքը կոխելու մասին, իսկ մեր աչքը չի չորացել, որտեղ մենք գտնվում ենք անասնա ֆերմայի ճիրաններում, անասնա ֆերմա որոշումներ է կայացնում։ Եվ դաշտը նետվում իրենց տխմարագույն հայտարարությունները։ Մեկը մյուսից դեբիլ, Նազելի Բաղդասարյան, դու դեբիլ ես, այն մյուսը Ալ-Բաղդադի, դու դեբիլ ես, դեբիլ եք, Լենա Նազարյան, դու Շարիկ գլորող եք, այ այս ամեն ինչ, այ այն ինչպես որ կա, ինչպես հարիրա ճիշտ հին հունական դեմոկրատիային, եթե 2 տարի առաջ այն ինչ որ ճշմարտությունը ասես ռոժներից թափումա, ասենք իրանց երեսներին, երևի այս վիճակի չլինեին։ Հիմա կատաստրոֆիկ վիճակում են գտնվում։ Ու չպատժվածները, հասկանում եք, 100 տարի Թուրքիան չէր պատժվել ցեղասպանությունը կատարելու համար, եւ տեսեք ինչ մասշտաբների է հասնում իր ագրեսիվությունը, ինչպեսի ողբերգական հետևանքներ է թողնում։ Նույն կերպ չեն ներվել այ այս տզրուկները, չեն պատժվել, sorry։ Այդ անունից բողոքողները մի բողոքեք, որտեղ իմ անունը Աննա է։ Ես որը տենց բանը կոմպլեքսներ ունենայի, հիմա երևի չէի խոսալու։ Ոչ, եկեք ընդունենք, որ ասենք դուք ճիշտ նազելի եք, ինքը սխալ նազելի է։ Ինքը տենց բանը թուրքական edition-ը էլի։ Այս կենթանիները դուրս են գալիս դաշտ ու անում են ինչ-որ հայտարարություններ։ Դուրս է եկել մի հատ այդ չոլկայա տիպ, ինչ որ չգիտեմ, մի հատ անասնուհի։ 3. Երբ որ Ալիևը բոլորին հոգեբանական պատերազմի մեթոդա դա բնականաբար ցույց էր տալիս մեր զոհված տղաների կասկաները, միաժամանակ ցույց տալով, որ Օսմանը մնացել է Օսման, ոչինչ չի փոխվել, չկա նոր թուրք, ուրիշ թուրք չկա, թուրքը մի տեսակ է, ու այդ նազիկի գլխի վերևը կանգնած շարի գլորող Լենիչկան, իր կողքը վերընգած են խոշոր եղջերավոր պրիվետ գուարդիան, խոշոր եղջերավոր Ալենչիկը, Միքչենյանն ըստ մոմե հայացքով դեպիլ Արարատ Միրզոյանը, այդ սաղ անասնա ֆերմայում, որ թուրքերի հետ հաշտության, չգիտեմ, շանս էին տեսնում բարեկամության եւ գրող ու սև ցավեր էս կոմենկոմ, իրանց թվում էր, որ իրանք շատ ավելի լավ ու ջոգող հայեր են ու խաղասեր, ու խաղասիրության քարոզը սկսել է մի էռատու կերպար արդեն 3 տարի է, առանց որևէ պաշտոն զբաղեցնելու, առանց որևէ կերպետական լիազորություն ունենալու նման հարցերին առհասարակ մոտենա իր կեղտոտ փնտի ամեն ինչով, այդ խաղասիրության հեքիաթներով տապակվողները ներկայացնում են, որ օրինակ այն հայերը,
Գանգերի կողքը կանգնած էին 1915 թվականին նկարված թուրք օսմանները, ասկյարները, իրանք հարիվ հայեր էին։ Մենք տեսել ենք, չէ՞, բոլորս այդ նկարները տեսել ենք, չէ՞, հայերի գանգեր, հայերի աճուններ, սովամահությունից հոգին աստծուն տվող վիճակում գտնվող, հոգեբարքի մեջ գտնվող, անապատում ընկած կիսաշունչ, հայերի մարմինների ֆոնի վրա նկարվող գերմանացի և թուրք զինվորներ։ Այսօր հրաշալի ստատուս էր գրել Միհրանը Հակոբյան գերմանացիների մասնակցության մասին այս արցախյան պատերազմում։ Եվ ճիշտ հարցադրում է տալիս, արդյոք իրավունք ունի Գերմանիան ինքն իրեն ներկայացնել որպես մարդու իրավունքների նվիրյալ եւ այլն։ Միակ ցեղասպանությունը, որ ընդունել եւ փոխհատուցել է Գերմանիան, դա հրեաների ցեղասպանությունն է, որովհետեւ հրեաները պահանջել են։ Այն, ինչ գերմանացիները մեր դեմ կատարել են մեկ դար առաջ, իրենք չեն հատուցել նույն ձևով։ Զինամատակարարում, լոգիստիկայի ամբողջ ճանապարհակարտեզի տրամադրում թուրք երիտթուրքական կառավարությանը, որտեղից որտեղ կառուցվեն սկզբում հայ տղամարդկանց ձեռքերով, որոնք պետք է գնային իբրև թե ռազմիդաշտ, բայց իրենց զենքերը վերցրել են իրենց ձեռքից եւ տարել են շին բատալիոններ, որպեսի նրանք Բաղդադ, Բերլին երկաթգիծը կառուցեն, այդ նույն երկաթգծով տեղափոխել են հայերին դեպի անապատի սպանդանոց կետեր։ Իրենց սովորացրել են գերմանացիները, ասկյարներին սովորացրել են, ինչպես ոչնչացնել այս հայերին, առանց փամփուշտ կրակելու, փամփուշտը պետք է պահել ավելի լուրջ ճշտամիների համար, ռուսների, անգլիացիների, չգիտեմ այնտեղ, ավստրալիացիների, ֆրանսիացիների համար։ Օրինակ դեր զորի անապատում, այնտեղ որ պաստպարաններ կան անապատի քամիներից բեդվինների համար, այսինքն դեպի ստորգետնյա գնացող երկար թունելներ են, այնտեղ մտցնում ես այնքան հայեր, որ շնչելու տեղ չկա, հրմշտելու, շարժվելու տեղ չկա, հետո այդ փոքր մուտքի առջև բերում ես ցախ, մախ ու սկսում ես կրակ վառել, որպեսզի ծուխը գնա ներս ու խեղտվեն ու մահանան։ Գերմանական տեխնոլոգիա է։ Հետո դա արդեն դարձավ ավելի զարգացած տեխնոլոգիա, եւ որ արդեն իրենց ճամբարներում համակենտրոնացման իրենք գազային մի ամբողջ այսպես սենյակներ էին կառուցում եւ ավելի արդյունավետ էին գործում, որտեւ այդտեղ արդեն իրենք մարդկանց ներս քշելուց առաջ հագուստներ բան ամեն ինչ վերցնում էին, անկախ մազերն էին խոզում, չէ՞, որտեւ մազերից բարձր էին պատրաստում, չու բաներ էին կարում մաքսիմալ արդյունավետությամբ։ Այդ Գերմանիան չի հատուցել, այդ նույն գերմանացիները թուրքերի հետ միասին կանգնել են հայ զոհերի կողքում, նկարվել են ամերիկացի նույն դեսպանատան աշխատողներ, կրոնական աղանդավորական միսիոներներ, ընդ որում շատ հետաքրքիր է նաև, այստեղ խնդրում եմ մի հատ ֆուտնոտ այստեղ դրեք, ով թեմայով հետաքրքիր է, հետաքրքրվեք արևմտյան տարբեր աղանդների, կրոնավորների առաքելությունները մինչ ցեղասպանությունը արևմտյան Հայաստանում, որ հայերին որպեսի իրենց փրկեին, ասում են դու դարձի կաթոլիկ, դու դարձի չգիտեմ ավետարանակ չկան, բողոքական, չգիտեմ ինչ գրողուս եւ ջանդամ, շատ հետաքրքիր է։ Այդ իրենք, այդ եվրոպացիները, իրենք հատուկ թույլտվությամբ անցնում են ինչ-որ տարածքներ, գնում են նկարում էին, ոնց են հայերին կոտորում, ու այդ ֆոնին նկարվում էին։ Երեք մեծ դեմ շարունակվող ցեղասպանության մի ամբողջ սեանս էր սկսել հարակից երկրի ուզուրպատոր անասունը։ Ու այդ ուզուրպատոր անասունի դեմ բոլորս միաբանվելու փոխարեն մենք տեսնում ենք ինչ-որ տխմար կենթանի, որի անունը Նազիկա, դու տխմար աննասուն կենթանի ես, ու քեզ չթեվա, որ երեք լայվ չեմ արա, այսօր քեզ մոռացել եմ, ես հժիմ չեմ աշխատում, եթի մի թուլ է, ես մշեցի եմ, գրում ա 2004 թվականի այսօրը ապրիլի 12-ին տեղի է ունեցել ցույց, որի ընթացքում ոստիկանները բռնի ուժ են կիրառել քաղանրույթի ներկայացիչների եւ որոշ ԶԼՄ-ի ներկայացիչների դեմ, սակայն մինչ օրս ոչ մեկ նրանցից պատժի չի ենթարկվել։ Դու աննասուն չես, այ եթի մի թուլա, դու դեբիլի ձակ չես, այ եթի մի թուլա, այդ աննասունին ընտրողները, որ Գյումրուց եք, դուք բաբշե ո՞նց եք ինքները ձեզ այլում եշնայում,
Թուրքը Գյումրեցուն ավելի լավ է վերաբերելու, քան վերաբերեց շուշեցիներին Արցախին, քանի որ դուք էցիներով եք մտածում, դուք չեք մտածում, որ հայ եք, դուք Գյումր եք, Գյումրվա, դու նազիկը Գյումրեցի ա, մոռացել ենք հայը ինչա, 5000, առնվազն 5000, պաշտոնական տիպը 7000 է, եվ դեռ ավելի, այդքան զինվորի գլուխ կերած, եթե մի թուլեկի հավաքածուի ներկայացուցչուհին, իրան թվում ա, որ մենք այնքան անջատված ենք, որ ինքը կարա հելնի, իրա եզի հորտի հայացքով, այդպես մի հատ եթիմություն գրի, ու այդ եթիմի թուլեն պատգամավորա դեռևս նստած պարլամենտում, ու ինքը երեք իր ամբողջ օրվա երկրորդ կեսը նվիրել ա, այդ աննսուն պոստի տակ կոմենտներ հեռացնելու, կայծակնային արեսի Սաղորը Facebook-ում նստած եթիմի թուլեն, Facebook-ում ջնջելա կոմենտներ, ընդեղ գերիներ են նստած, Ադրբեջանում, ում վաքսվի ֆիգուրաները արդեն ներկայացված են ինչ-որ թանգարանում, ըստ այդմ իրենց դատելու են, որպես ահաբեկիչներ եւ այլ եւ այլ, որտեղ այտենց համաձայնություն կա, այդ եթիմի թուլի տեր էռատու, որտեղ սաղ դրանք էռատու են, սաղ կպայի կնարիկ աղջիկները, սոֆին էլ ներառյալ, սաղը էռատու եք, էռատու ի՞նչ ասեմ ինչից դուս եկած եք, ձեզ թվում ա, մեր ցասումը, Արցախյան օրերի պատերազմի, դրան հաջորդող էտապի, կամ ձեր աննասուն հետիքը փրկած դեբիլի թուլնա ԲՀԿ-ների էս բանը, մարդկանց այդ քտների տանել 6 ամիս փրկցնելը, մեզ մոռացնելու է, մենք մոռանանք ինչի համար ենք ստե հավաքվել, ձեր թքեմի էս քո երեսին աննասունի թուլը, իրիկ տարի է Facebook ընգած Սաղորը, թունավորում է, քանի է ձեր տիրուհի աննասունի թուլեն, ու պտի գյուլվի ուղակի, Մուսոլինի ծնունդ աննասուն, այդ թուրքի հարեմի ապրանք, մեզ ծախում է թուրքին, ու իրա եթիմ շիզիկ դեպիլի հայվան պատկաբլուշնիկ աննասուն մարդը, չորս պալոսկա մլիցեքով ապաշպանվու, ու այս երկու եթիմները, այն մինչև ես պահը ներառյալ, ասես խոսում ենք իրանք ծախում են Հայաստանը, մենք խոսում ենք իրանք ծախում են Հայաստանը, ու ես աննասուն հժեի մենտալից էտա, այդ դեղին մամուլի, այդ դեպիլ աննասուն, Լևոն Տեր-Պետրոս, ես փակագծերում իշացնեմ, ես երկու եթիմներն է, քո ստեղծագործությունն են, ես երկու եթիմները, քո գլուխ գործոսն է աննասուն, դու տես քո ապուշ մտքերից, 20 տարվա աբիժնիկությունից տես ինչ աննասունությունը էլի հայտ գալի, այն որ դոշ ես հիմա թափտալի, իրականում ուզում ես, որ այդ աննասուն օրակարգը մնա դեռևս դաշտում, դու մեզ գաս ինչ-որ քաղանրույթ պատմես, եթիմի թուլը, սորսի ծնունդներ են եղել, այդ որ մեկի հետ են այդպես վարվել, ոնց որ այն օր աղջիկների հետ էին վարվում, Վազգեն Մանուկյանի աղջիկա հագուստն էին վրից անում մլիցեք, այի եթիմի թուլն է, չոնք էդ կեր արա, այսպես կտրի ու կեր անասուն, լայ մտի կտրի ու կեր, դեպիլի թուլը, հայ զինվորների մարմինները դեռևս ընդեղ այսպես ձմեռնել անցավ, գարնանտակի, ի՞նչ վիճակի մեջ ա, այսինքն իրանք ամբողջ ինֆորմացիոն դաշտը լցնում են ինչ-որ այդպես Ալ-Բաղդադիով, այսպես մի հատ նազիկով, նազիկին մի հատ կլիչկա էլի, մտածեք, որտեղ իսկականից հարամը հայերեն անուններ օգտագործել, եթիմ նացի համար, մի հատ կլիչկա, այդ շատ ուլի համար մի հատ թազա կլիչկա, այդ դվարնյաշկա եթիմների հավաքածու համար, ու լինեն ընդդիմադիրներն էլ, մյուսներն էլ դուս գան հլը, ու խոսեն սրանց մասին ինչ-որ պարանով ու չգինեմ իշ գրող ու սև ջանդամով, գնան հետները բանավեկի ու եսիմի, ով են էտ անասունները, ով որ Նիկոլին պաձերշկա արելա, Սորոսի ծրերին պաձերշկա արելա, բերելա իշխանության, ինչ եք ձեպատ գնում հետները, են որն էլ ուրիշ մեկն էր միատ իր արևին վիզը վայնձ ուղարկել, Ամերիկայի տուտուզը մտած միատ եթիմի թուլը, աննասուն քաղաքագետեր, բաս էր թուրքերը երբ են արձակվելու ոց, էտ անում քաղաքագետը, ոչ թե ստենդ է անցկամ անգալի, որ մտնի, ոչ մի նմանի հետ, ոչ մի խոսակցություն, ոչ մի հարաբերակցություն, ոչ մի լեգիտիմացում, թքել էր էսներին, նստած 300 քանի հատ կոմենտա ջնջել, սաղազ գասում այդ դեբիլի ծնուն, դու ով ես, ես ինչ ես գրում,
ինչից ես մեզ անջատում, ում շունն ես դու, յետիմ, հերթով սաղին անեք, ով էր են մեկը բան էր, ինչ էր դեբիլի անունը, անուշը բեգլոյան, հետո այդ չի գիտեմ այդ սոֆոնը այդ չի գիտեմ, հերթով մակունց կակունց, լենիշկա, սաղին հերթով արա, բերիք հետս կծե գրիկ ես նրա տիրոշ մաման, չեմ օգնելու, ես տասնիկ թիվը չեմ մոռացի, աննասունի ծնունդր, ես Արցախի պատերազմ պետի միամներում ձեր աննեսին ու ցիրը քեխներիթին ծեծրը, դա պետի տամեն նստսնեն նեխեք ձեր թքեմ ես ձեր տիրոշ մամայի չասեմ, զզվում եմ արդեն, ինչ քեխանրույթ, արա, դու ես, դու կա ռաժին նայել ես, որ դու ասում ես դու քեխանրույթ ես, Եվրոպայում ապրել աշխատել եմ, գիտեմ ինչ բանա քեխանրույթը, դու քեխ թափոն ես, արա, Ձիշովի, ձիշովի, թուրքերի, թուրքական կազմակերպությունների հետ գերմանական փողերով, շվեդական փողերով, բրիտանական փողերով, սորոսի փողերով, գնաք, մտնեք, եթի մուրացկանի պես, միատ ինչ-որ ուրիշ երկիր տենալու համար, գնաք, մտնեք Թուրքիա, հետները գործակներ անեք, կատարելապես բռնապետություն հանդիսացող Էրդողանյան 20 տարի նեխած Էրդողանի ճղճի մուսուլման եղբայրների արտաթորանքի մեջ աննասուն երկրում, գնաք հաց կիսեք, թուրք եթիմների հետ, որ դրանց 70%-ը այդպես հավաքներում թուրքական ու այլ կա երկրների հատուկ ծառայությունների աշխատողներն, եթիմի թուլ եք, ու գաք այդ փողով, մեր երկրում, ցույցեր ու եսի միջեր անեք ու ասեք, որ Հայաստանը բռնապետություն է, բռնապետական, ինչ էր գրել եթիմի 70-ի ծնունդը, նախկին բռնապետական ռեժիմի ժամանակ, Դո ես կեզ մաղթում եմ թուրկական ժողովրդավարական ռեժիմ, հենց իմա էլ գնա Ստամբուլ մտի ու ապրի միատ, գնա մտի իս ծույստուր ոնց ա, ոչ բրնապետական թուրկ է, որ սախ վրակցյատ մինչև ուղնուցուցը թուրկական պրադուկտը, մտի միատ ատես թուրկ հալովը տապրի թուրկյայում, աննասունի ծնունդ, միատը թուրկ մարդ կթի, մուսուլմանկա դարի, մուսուլման եղբայրերի մուսուլմանկա, Այդ իգիլականների, այդ որ չադրեքը վրեքները քաշացա, ռոժները փակացա, դուպոյ մերնում են, ու մենակ օրը մեջ երեխային այսը ծրթում, այդ ենց գնա ապրի, իմ երկիրը եկել ես անվանում ես էսա, էնա, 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 ու Արցախյան սաղ ազատամարտի մաման թապիկ թողիք իրեք տարի, արա, ու ոչ մեկ էլ Արցախ չի խոսում, շուշի չենք խոսում, հադրու չենք խոսում, մեկում ինչ միատ Տաթևիկ Հայրապետյան են, սովուլիկի պես միատ եթիմի ծնունդը, մեկում ինչ դրա գծերը խառնվում ա, բանդը ուրիշ բան ալնում, սս ալիքա մտնում եք, այո մինքը վերադարձնենք շուշին և հադրութը, դու ես վերադարձնելու, աննասունի թուլը, տվողը պտի վերադարձնի, թե մի անգամ ազատագրածը պտի ազատագրի, ու մետեք դուք ցելակցում, արա, նախկին բռնապետական ռեժիմի ժամանակ քախանրույթը, այդ բռնապետական ալներ քախանրույթ չէր ալնի, աննասունի թուլը, վերբովկա կանեին մերենք, մերոնք պիրի վերբովկա կանեին, հազար գնուխ էտ սաղ թուրքերի տակ, որ գնում պարկում եք, դուք ինվորմացիա կբերեք, այդ են ոնցով ձեր հետ վարվել են ընդեի թուրքերը, այդ ա եղել իրանց սխալը, որ չապազանց ազատ եք եղել, սաղ էտ պտի, այսը սատկացներ թողեր, իսկականից պտի սատկացներ, Են մյուս աննասունի թուլեն էլ էսոլ հերել է իրա Ալ-Բաղդադի մոնոքով, արա թրաշվեք ետիչ աննասունություն, էտ ճարկայի գենիք աննասուն վիճակները, սաղը թրաշվեք, ես ինչ վիճակա, հեղափոխություն, հեղափոխ, գրողուսև ճհանդեմ, արա, որի ռոշին նայում ես բիսպիցի մինուտ իգիլը, ես աննասունի իգիլած կեսը, ինչ ես դու ստալ է եթիմ, էրատում փողա տվեք, կարճ կյանք ունես, բայց լիքը փող ես վերցնելու, թքեմ ես քու հերեսին, Ով ես դու ապշե, ես ինչը սենց ա, այն ինչը պատերազմը պարտվել ենք, ոտև 25 տարի բանակ ինչ չունեց իը, դիմի կիրջու գրակ էտ աղպորը, թուլա, ասում է 5 միլիարդի զենք ենք վերցրը, աննասունի ծնունդ հորը տանից ենք բերել էտ 5 միլիարդը, մեկը մեկից եթիմ, մեկը մեկից ես ադարյոնի եթիմ, ես հատուկ տարել սրանց եթիմացրել են, ու մենք իրանց պտի լսենք, ինչի ես կեզ պտի լսեմ, թուլի ծնունդ, հիմա այդ պրկության կոմիտեի կնանիք, որ գնացել եք հարսանիքի ներկու ռոպե հերևացել եք, ուտես պաշպանում եք այդ հարսանիքը, ծիպը սա հոքեի էր, գնացիք Նիկոլի դեմ արեցիք են, ինչ-որ մենք ենք արել, ինքն է չգնաց բայց, բայց եկել եք ասում եք ես սաղ ես հարսանիքներ մեղա, որ չէ արա, այդ հարսանիքը ձեր աննասունության կուլմինացիան էր,
1000 մարդ է հերիքչի, 15000 է հերիքչի, 25000 է հերիքչի, 30000 է հերիքչի, 45000 է հերիքչի, 50000 է հերիքչի, ի՞նչն է հերիք, 4 միլիոն անոնց հարսանիք, արա, կամ չի կարելի խոսալ, իրանցից մեկի եկել էր կոմենտներ էր գրում, ասում է, հիմա դուք այսպես որ գրում եք, ունեի զրկման եւ հարսանիքի մասին, դրանից ուրախանում են մեր թշնամիները. Այսինքն երաբլուրի կողքը 40 րոպե էսս պիր, այս մի սալյուտ, այդի թշնամին չի տենում, թշնամին մեր հայերեն գրած կոմենտներն ա տենում, ուրախանում ա, ու թշնամին յանը կոկոլն ա, կոկոլնի կոկոլին իշխանության բերածներն էլի, ի՞նչ էս այդպես ընկե ջրբաժաններ, մենք չգիտենք ով ա բերե, բրիչում կոկոլի հետ ծաղկենք աշխատած մարդն ա էս ասում, այդ բաբշե չի դզում. Ձեզ խոստովանանք է, պետ գնակ մտնեք էշ միածին դուս չգա կար, ասը ձևապաշտ մերնում եք, եկեղեցի գնում եք, սույց չեք հասկանում, եկի երաբլուրի վերևը սալոտ են անում, ասում թշնամին ես կոմենները կարդում ուրախանում է, աննորմալ եք դու կարա, թշնամին նայումա ոնց ա, ձեր կուսակցության ղեկավարը պահում այս յետի մի թուլին իրա աթոռին ու դրանից են այս մի հատ կայֆ ստանում, որ այսօր էլ ասում է, բաբշետը ինչ եմ ես ասում Զանգեզուրը մենան, Երևանն էլ գալուց Զանգեզուրը վերցնելուց Երևանն է վերցնեմ, այդ նշանակում այս աղջկա Սոֆի Հովսեփյան, այս աղջկա լայվը չնայեն, ինքը Գագիկ Սողոմոնյանը, Աննասուն, այսօր էլի զակազ էր անում այդ Աննասունը, Հելեն Ջալալ Հարությունյանի վրա է խոսում, խիա յետիմ, անկախ պատգամավոր, անկախ չէ, ու այդի, այն հետաքրքիր գերիների անհայտ կորածների ծնողների արանքներում դվիժենի անողներ կան, երկու հատ բաշնյա կան դե, ընդե մի հատ կոնկրետ աշխատանքը գնում, այսօր կարծացի Արտակ Թովմասյանի, այն որ Մոսկվայից պետք է գա սաղից փրկեն, փրկիչների դարա չէ, հա, Նիկոլի համար ընտրա բազայա ապահովում, ասում է գնանք Նիկոլի հետ բանակցենք, բան, ծնողներ ինչ եք գնում Նիկոլի հետ բանակցելու, այսինքն ձեր տղաներին գերության տված մարդուց, ուզում եք որ ինքը գերինեն հետ բերի, ասում ինչ որ մարդկանց համար մաշն է քարել, ինչ որ մարդկանց ձեռը փող ա դրել, ինչ որ եսի մինչ, արա մենք ձեր պատճառով հայրենիքը ծախենք, Արտակ Թովմասյանը պահում ա Նիկոլի Նաթորին, ԲՀԿ պահում ա Նիկոլի Նաթորին, այդ կարող ա նեղացիլը հարսանիքին չի եկել, այն մի հարսանիքին եկել էր, այս մեկին չի եկել, բայց չէ, ձեր կարծիքով պետությունը զուգարանի հերթ ա, հիմա Նիկոլը ինչ կար չկար իրա ընտանիքով իրա բիժնիկներով հանդերձ եկավ սաղարեց հայրենիքի վրա, հիմի ձեր հերթն ա, դուք պետի մտնեք զուգարան, դուք դեբիլ եք, ու ազգն էլ ենքան յետիմա, որ ձեր նման Աննասունի պտի իշխանություն տա, ու մենք պտի ձեր մասին կիրթ խոսանք, ուտիվ հարսանիքը անձնական խնդիր ա, իմ համար անձնական խնդիր ա, որ նոյեմբերինից հետո այդ Աննասունի յետիմը իշխանության ա, ու որ ձեր գլավարը իր այդ ձելկեքի մեջ արա, ու չեք կարում եք թաքցնեք, դու հայրենիք չունեք արա, հայրենիք չունեք դուք, ու այս դարում այս գեոգաղաքական իրավիճակում մենակ ավոր են, որ հող ա ուզում, ես զարյան չապ այսեց հող ա ուզում, մենակ էտ կարա ստեղիս դուզ գա, այս իրավիճակիս դուրզ գա աղթած, ձեզ պետքը, մենք ձեզ պատկերացրեք բանակցությունների ժամանակ, ու այ են նախկինների ջութակը, իրանց մոտ մի քիչ ուրիշ ձևա էր, պերվի ջութակ նազոները, գազոները, դազոներն են, հա, ֆտարոյ ջութակ բկն ու լկն ա, հա, այն որ կիսասլուխ են բանը, ընդեղ մեկում է ճշտ ասլմը ձենենան, ճշտ այսնց, ներվայնանը կարտնանանք էլ իսնց, բայց սաղտ նույն արկեստրից եք, ձիրի ժորնել է տանսլուխ ետի մի գլխին նստած Թուրքյանը, ու դուք է յանում շուստրիներն եք, բաներն եք, մենք էլ ատենց չենք հասկանում, էլի պալիտիկայիս, դուք ատենց քանի, որ ատենց 15 թապինքները ձզ սրան նրան ծախած առած, ատենց կնանիք տղամարդիկ եք, նշանակում է ձեր կթացակերը շատ ավելի շատ են, ուրեմ դուք նենց մի հատ տեղ ունեք, որ էլ ասելու չի, այսենց ինչ ասեմ, քաղաքականությունը ատենց եք դուք տենում, արա էտի չի քաղաքականությունը, քաղաքականությունը ստեղ կա հայրենիք, առաջին հերթին հանում դուս ենք ռադ ենք անում այդ յետի մի թուլեքի հավաքածուից, ընց ամեն օր ես եզությունները չկարդանք, ուտև ես սախ շուխուրը, ես չոլկեքի են, չի գիտեմ Բաղդադի, չի գիտեմ ինչի սախանած են, որ մեր իշխանությունը փաստացի չի պատասխանում որևէ կեր ակնհայտ
թշնամական արտահայտությանն է, որ ես եթե Զանգեզուրը վերցնելու եմ, ինչու Երևանն էլ չվերցնեմ։ Այսինքն, եթե մենք մեկ տարի առաջ ասում ենք, որ եթե այսպես Ալիևը հայտարարում է հավակնություններ Արցախի հանդեպ, որ բանակցային լեզվամտածողությունը փոխվել է, որ այլևս ոչ թե կամ Արցախի դեֆակտո հանրապետության իշխանություններ, այլ կամ ընտրյալ ներկայացուցիչներ հատույտ ձևաչափը, կա Ղարաբաղի հայկական համայնք և կա Ղարաբաղի ադրբեջանական համայնք, մենք իրենք հրավիրենք Շուշիում թիղը մելու և ինչու չէ կարող ենք իսի էլի մուղամը միացնելի նամից եմնամը բեղկ։ Եվ որ այս ամեն ինչը հնչում էր ու ասում ենք, որ սրա վերջու Արցախը վերցնելն է։ Եվ որ ասում ենք, որ Թուրքիայում գումարվում է մի ամբողջ թուրքական վեաժողով, որտեղ հիմնադրվում է արևմտյան Ադրբեջանի հիմնադրամը, հիմնադրամ, լիքը փող մեջ նանցնում, և այնտեղ ներկայացում է զինանշան, այնտեղ ներկայացում է դրոշ և քարտեզ, տարամ, Արևելյան Հայաստանի քարտեզը։ Ասում ենք, որ դա թշնամական հավակնություն է։ Մեզ ասում են, դա ներքին լսարանի համար է, ոչի բանտեղ մի դրեք է, սա հոգեի է, սա հոգեի, մենք թուրքեր, Արոնը մենց միա թուրքական պլանք աշած տղայա, սա լոգ շոգեի է, թուրքական համամներում բան հարցրը լուծած է, բան։ Բա հիմա էլ ասում են, Երևանն եմ գալիս վերցնեմ, էլի է հարցրը լուծած բան։ Որ հարցերն առհասարակ լուծած, իսկ մենք լուծած հարց ցույց տվեք, կա լուծած հարց, բացի Նազիկի չոլկի, որ այդ պրինցիպը այդ չլուծած հարցա, այդ այն աստիճան չլուծած, բաբշե Նազիկի չոլկեն ինքը ինձ էպիտոմը, էլի այդ ամեն զրտու զիբիլների, ու լուրջ քաղաքական կտրվածքները թողած, լուրջ բանավեճեր նայելու փոխարեն, քաղաքացի պետք է հարց տա, ասի մի վարկյան, ինչու են ասում ծնողներին, որ գերեվարվածների անհայտ կորածների, ընդեղ որ իրան գնում են բունտ անելու, մի հատված է իսկապես ասում է, այստեղից չենք դուրս գալու, մինչև մեզ պատասխան չտան, ինչու են մյուս հատվածին հանկարծ ստացվում համոզել, որ նրանք ընդեղից անջատվեն, կամ ներսից լուրեր ուղարկեն, կամ անընդհատ օգտագործելով մարդկանց էմոցիոնալ լարված վիճակը, հուսահատված վիճակը, իրենց շրջանում տանեն քարոշչություն, որի բրև թե այս խնդիրը ապակաղաքականացված խնդիր է, եւ որ ոտքից գլուխ մինչեւ ուղնուցուցը ամենակաղաքական խնդիրն է, որ կա։ Այսինքն մենք խոսում ենք գերիներ հողի դիմաց բանաձևի մասին, որը համաձայնեցված է թշնամի պետության և այս անասունի միջև և կապիկուլյանտի միջև։ Այսինքն մենք ամբողջ հողերը պետք է տանք, ամբողջ Հայազգի գերի պետք է ընկնի, ըստ այս ծնողների, որպես իրանց տղաները վերադառնան, եթե բոլորս են գերի ընկնում, ինչ-որ մեկը առհասարակ շանս ունի վերադառնալու, նույնքան շանս, որոնց հետ 1.5 միլիոն զոհերը անցյալ դարի ցեղասպանության։ Կեղծ օրակարգեր, շերտերով, շերտերով, Լենան մի օր թուրք ա սիրում, այսօր Լենան խոսում ա, որ ինչ ասեց, իրանք ինչ-որ առաջատար դիրք են գրավելու, տարածաշրջանում ֆաշիզմի և ավտորիտարիզմի դեմ։ Այդ ընտրական օրենց գրքում, որ մեկ ֆրակցիայով քվեարկել եք ու փոփոխություն եք այսպես արած անցկացրել, Facebook-ում հայտարարված ընտրությունների կապակցությամբ, Լենիչկա Նազարյան, դա ավտորիտարիզմը, ֆաշիզմը թե չէ։ Երբ որ դուք սև ու սպիտակների եք բաժանել մարդկանց, դա ֆաշիզմը թե չէ։ Երբ որ մենք այսօր կարդում ենք, որ Ջալալ Հարությունյանին ուղղակիորեն կոկոլիկը պատերազմի ժամանակ ուղղակիորեն հրաման է տվել, որ իբրև թե իր հետ նույն քաղաքական գծի վրա չգտնվող, բայց հմուտ ռազմական գործիչներին շատ բարձրաստիճան, դա դասալիգի է թիմը հրաման է տվել, որ այդ բարձրաստիճան գեներալները բունկեր չմտնեն, մենակ մտնեն նրանք, ում դաբրուն տալիս է կոկոլիկը, ներառյալ իր եթիմ կնիկը, որը զինվորներին ուղարկումը Լելե Թեփե գրավելու, որովհետև Լևոնի կրթած բարեդաստիրակչական շկոլան անցած աբիժնիկա, իրան թվում է Սերժը Լելե Թեփեն տվեց, ինքը տենց գրել հեքիաթներա պատմել, այդ հողի վրա եկել է իշխանության, ինքը հեսա կգնա, չգիտեմ քանի հոգի էր զոհվել այդտեղ, գրեք խնդրում եմ տիվը,
Բայց հիմա նայես կազմակերպումա Ջալալ Հարությունյանի վրա, չգիտեմ, Գենշտաբի օնի Գասպարյանի մասին լսել եմ, որ ինքը ինչ որ քննարկումներ է անցկացնում ինչ որ դիմադիրների հետ։ Ես չգիտեմ Գենշտաբի գեներալներ, որ նման իրավիճակներում տանում են քննարկումներ ինչ որ դիմադիրների հետ։ I don't understand։ Այն որ ցենց փորձենք մտածել, որ կա ինչ որ այդպես գենիալնի պլան, որ մենք չենք տեսնում եւ այլն եւ այլն։ Բայց մնացած բոլոր դեպքերում, երբ որ գլխատում են քո բանակը, գլխատում են քո գենշտաբը, որտեղ քո գենշտաբի ղեկավար պաշտոններում նշանակվում են ակնհայտ դավաճաններ, պատժվածներ, երբ որ քո պաշտպանության նախարարը պագոնազերծված գեներալ է, որը երբեք ռազմական գործողությունների դաշտում ոչ մի սխրանք չի իրականացրել։ Դու բերում ես իրան, դնում ես, որ ինչ անի, գլխատում ես բանակը։ Այսինքն մնացած կոչում ունեցող ռազմական մարտական շնորք ունեցող գեներալները պետք է գնան դրա դեմ, իրան չեն գնում։ Ու մենք դեռ նայում ենք, այսինքն անասնա ֆերմը դեռ ուժի մեջ է։ Այսինքն եթե մենք ասում ենք, եկեք իրանց չքննարկենք, իրանց ասացները այս կոմենքում, իրենք մեր երկրի համար կարևորագույն ամենաճակատագրական որոշումներն են ներկայացնում, դեռևս իրանք են ու ասում են իրավունքի ուժով։ Լենիչկա Նազարյան, այդ իրավունքի ուժը ավտորիտարիզմ չի, ու քեզ ով ասել, որ դուք Հայաստանի Հանրապետության քաղաքացիների կողմից յանեմ թե ընտրվելով, որովհետև դա էլ է ամենադրական կարգի տապալման իշխանազարդում եք կատարել, բայց ձեր առաջնային պարտքը Հայաստանի Հանրապետության սահմանների ամբողջականության անվտանգության ապահովման մեջ է, չէ՞։ Դու ինչո՞ւ ես տարածաշրջանային ռազմախ վերցրել, որտեղ Արցախում այնքան լավ ստացվեց, հիմա էլ սաղ տարածաշրջանով ենք, այսինքն այնտեղ Իրանի հայերը ջնջվեն, Վրաստանի հայերը ջնջվեն, սաղ ցենց բաբշե հայ չլինի, մենակ թուրքեր են լինեն, մենք խանգարում ենք թուրքերին ստեղծել իրանց պանթուրանիստական ջոկատը, այսինքն sorry, իրանց պանթուրանիստական աշխարհը։ Այսինքն ինքը չի զղջում իրանց արածի համար, որտեվ զղջող մարդը հրաժարական կգրի ու կգնա բանտ կնստի, որտեվ պրինցիպ ինքը չպետք որ քնի, հա, այդքան տղաների գլուխ ուտելուց հետո ինքը ոչ մի բան չպետք, ինքը չի կարա, ոչ ինքը, ոչ սոֆուլիկը, ոչ կովուլիկը, կովուլիկը, հորտուլիկները, մնացած ոչխարիկները, այտիկները, չգիտեմ ինչիկները, եղջերուների գլխավորության մեղավոր մարդը չի կարա գնա ու այդ յետիմություններով զբաղվի ու սպասի, թե ԿՊ-ի ցուցակում ինքը որտեղ է լինելու։ Ու առհասարակ իրենց նման շանս տվելը իրական անդիմության մեջքին հերթական անգամ դանակ խրած կեղծ անդիմությունը, որը անենց մի հատ բախմելի տժիկի մեջ, հա, մինչև հիմա ռոժը այսենց բացած։ Ինտերվյուներ են տալի, ռոժները այսենց բացած։ Կերած խմած, հիմա իրան ձերտն է, ինչ լավ, իրանք են գալու իշխանության, isn't it great, բան, չէ արա, it's not great, it's embarrassing, ձը տիրոշ մայրիկը, ինչ ներիտ վրա եք ուրախանում։ Այնպես որ հիմնական միակ շրջադարձային կետը, որտեղ մենք այլևս իրանց չեն քննարկում, պետք է լինի այն, որտեղ իրենք այլևս որևէ որոշումներ չեն կայացնում, ընդ որում իրաց բոլոր որոշումներն են ապօրինի գործընթացներով ընդունվում։ Բայց միևնույնը մենք գտնվում ենք բռնապետական երկրում եւ իրանք ինչ ուզում անում են։ Ու իրենց ռազմախը տարածաշրջանային է, որտեղ ամբողջապես կոորդինացված է ՆԱՏՕ-ի հետ, Թուրքիայի հետ, Ադրբեջանի հետ, ՆԱՏՕ-յական ծրագրերի հետ։ Եվ մենք չունենք որևէ սուվերենության նշույլ նրանց որևէ արտաքին քաղաքական դրսևորումներում, չկա մեր սուվերենությունը։ Այդ իսկ պատճառով ես սխալ եմ գնահատում, երբ որ մարդիկ ասում են, թող մեր արտգործնախարարությունը էս ասեր, սենց աներ, չի կար արտգործնախարարությունը այդ անի, սենց անի։ Ինչ որ մի պահ իրանք ուզում էին, երբ որ թվում էր, որ այ այդ 17-ը հեսա գնալու են այդ յետիմին հանը շպրտել, բայց այդ 17-ը կանգնեց յետիմին շպրտելու լիազորությունը, պարտականությունը կրող դատախազության շենքի առաջ ու ասեց, մենք չենք մտնելու ձեր շենք, մենք չենք խանգարելու ձեր աշխատանքը, մենք ձվերով անգամ չենք շպրտելու ձեր շենքին, ուղղակի սպասում ենք, որ դուք իրականացնեք օրենքից բխող ձեր պարտականությունները։ Այդ երբ են իրանք օրենքից բխող պարտականությունները կատարել, որ հիմա պետք է անեն։ Եվ նրանց միջև, Ադրբեջան-Հայաստանի միջև, Թուրքիայի միջնորդությամբ կա այդ փոխհամաձայնվածությունը։ Արցախյան 2-1 առաջին ազատամարտի եւ ապրիլյանի բոլոր վճռորոշ դեմքերին
հանձնել Ադրբեջանին, որպեսի կոկոլը, որտեղ Իրևանսկա խանստվում ըլնես Էրդողանի պաստիլք են, արա, սորի, Ալիևի, կամ որևէ մեկը, որ Ալիևի փոխարեն կգա, շատ հնարավորը Բայրամովը լինի, որտեղ բեսան պիարը կատարվում Թուրքիայում Բայրամովի առումով, բայց թուրքական ծրագիրը ինքը դեբիլ տուպոյ ադրբեջանցիները չեն, թուրքական ծրագիրը ավելի բազմաշերտ, ավելի խրթին ու ավելի ստոր է, իսկ մենք ընդամենը 3 միլիոն ենք, իրան ստորության աստիճանը գերազանցում է մեր թվականակին, 700 զոհ ԼԼԹՊ-ում, իրանք դերևը սորակարքային, այսինքն միակ լուծումը, առանց ագրնեի վրա շուր գալու, առաջ չգիտեմ ինչի վրա, ԱԱԾ-ի ժամանակ է ոչ մի բան չարեցիք, ՊՆ-ի ժամանակ ոչ մի բան չարեցիք, հիմա շուրը կեկել ԱԳՆ-ին եք ինչ ասում, պետք է մտնել այդ եթիմներին հավաքել ռազմական դատարան ու Չաուշեսկու, հատուկ արագ գործընթացով, ուրիշ ոչինչ մեզ այս պահին չի փրկելու, անկախ նրանից, ռուսա մետ եք ուզում մտածեք, արև մտա մետ, ուզում եք կոմպլիմենտարություն, չի գիտեմ ինչ, իրանք թելադրում են օրակարգը, որով սահմանափակված է մեր ամբողջ գործունեության դաշտը, ու ինչպես տեսնում ենք, եվրոպական երկրները լուր են, իրանց օքեյ է, կամ մինչև եվրոպական համակարգերը սկսեն աշխատել, դատաբանել այդ նույն ընտրական օրենսգիրքը, մյուսը, թուրքը, ինչպես որ 6 ամսում քրդերի հարցը լուծեց, նույն ձևով մեր հարցը կլուծի, ու աղջիկը աշի, ընդ որում անկյունում հայտնված թուրքը, ինքը անկյունում հայտնված թուրքը, ինքը շատ ավելի վտանգավոր է, ու ուղղակի այդ գայլային բնազդովը կարողանում զգալ այդ ողջ իր սահմանակից երկրներում, որտեղ են ապրում ամենահիվանդ ոչխարները, մի նեղացեք դրանից, իրենց գաղափարախոսությունը գորշ գայլեր, արդարացնում է իրենց մուսուլման եղբայրների ծայրահեղական, ֆանատիկական այն գաղափարախոսությունը, որ իրենց տրված է Ալլահի կողմից ըստ իրենց վերծանման, թուրքական իմամների վերծանման մարգարեության, այն գործառույթը, որ իրենք այս շատ սրբազան հողերին, ակնդրում եմ սաղ սրբազանը, պետք է մաքրեն հիվանդ ոչխարներից, դրա համար իրանք ասոցացնում են իրենց գորշ գայլերի հետ և ունեն այդ սիմվոլիկան, իրանց սիմվոլիզմում այս օրվա Հայաստանը բնակ հայերը հիվանդ ոչխարներ են, այսինքն այդ նույն թուրքական բանակում, որ կարող են գալ, բնաջնջել և այլ և այլ, կարող են շատ լավ էթնիկ ծագումով հայեր լինեն, հույներ լինեն, սերբեր լինեն, բայց իրանք ասում են, ես առողջ գայլ եմ, եկել եմ հիվանդ ոչխարուտ եմ, ու ինձ դզումա թուրքը լինելը, ու այդ թուրքերի մասին է այսօր խոսում, կապիտուլյանտը անհետ կորած և գերեվարված զինվորների ծնողների հետ զրույցում, չզարմանակ, եթե վաղը թուրքերը Երևանում լինեն, ես ոչ միայն կզարմանեմ, ես զայրանալու եմ, այդ դու չես զարմանում, ոտև դու գիտես, կամ քեզ այդպես խոստացել են, դու իրականում չգիտես ինչ է թուրքը, քեզ թվում է, որ դու ու քո կնիկը լինելու եք Էրմենիստան վիլայեթի ինչ-որ թիվ մեկ եսի մինչերը, այդ նույն կուտը կերել է Ալիևը իր Մեհրիբանի հետ, կյանք ջան, ուրեմն լսի, հիմա ճիշտ եք ասում, կյանք ջան պետք չի ասել, մեզ բոլորից ձեր ձերքով բնաջնջելուց հետո ամեն առաջինը թռնելու է քո գլուխը, ոտև ընդեղ պետք է լինի թուրք, կառավարիչներ նշանակվում են ոչ միայն թրքալեզու, այլ թուրք, ոտև Օսմանը չի փոխվել, մինչ այսօր իր սպանացի կողքը կանգնած, այդ գանգերը տենց շարած, նկարված, թուրքին ոչ մեկ չի փոխել, չկա թուրքը զամինից էլ, ինքը նույնն է, ինքը բոլոր վիլայետներում միշտ ունեցել է թուրք ղեկավար, ունեցել է թուրք իմամ, որը ամեն կերպ բռնացել է քրիստոնյաների իրավունքներին, ամեն ամենաստոր կերպով, որ կարելի է պատկերացնել, տոյսց են, որ ձեր ԿՊ-ական լակոտները Թուրքիայում տեսել են, են ժամանակ իրանց են, իպր իրանք Հայաստանում բռնապետություն էին ապրում ես կոմենքում, գնում են իպրտը Պրադվինուդի Թուրքիա տեսնելու, այդ են սովետատական անիկդոտն է, մի հատ անիկդոտ կար, որ
մեկը դրախտ ան գնում, հետո տենց աստուն ասում է մի հատ կարելի է գնամ տենամ դժողքը ինչա, սենց, ինչ նումա դժողք տժում ա տենց, հետա գալի, սսում ես ինչ հավես էր, մնումա դրախտում, ինչ են սկսում է ձանձրանալ, ոնց որ դուք էիք ձանձրացել, մինչ 2018-ի Հայաստանում, ասում ա դե լավ է, մի հատ էլ գնամ ընդեղ տժամ, գնում ա ընդեղ մեկ է տեսնում ա ամենալավ երգիչները աշխարհի ամենամեծ անունները ընդեղ նվագում են, երգում են, ընտիր, ընտիր, քեֆ անցկացնում, հետա գալիս էլիա ձանձրանում, հետո մի հատ էլ ասում, մի հատ է գնամ, գնում արդեն ընդեղ ինչ տեն բան, ինչ ասես չտենում, հա սենց ուրախանում ասում, ամենահայտնի մարդիկ ստեղ են, ու վսյո, դրախտին ասում ես գնում եմ, գնում ընդեղ ապրել, ընդեղ ավելի կյանք, ընդեղ ավելի հավես, ավելի եռուն այս կոմենկո, հետո հենց մտնում ա արդեն դժողք, սատանեք իրան բռնում, գցում եռնում կացայի մեջ, գորում, գորում, ասում ես ինչ եք սենց անում, ես կարծում եմ կյանքը սենց ալնելու, նենց ալնելու, բլա, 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 ասում են տղա ջան, դու տուրիզմը շփոթել ես մշտական բնակության հետ, հիմա դուք ձեր տուրիզմը ՀԿ-յական շփոթել եք Թուրքիայում մշտական բնակության հետ, ու Լենա Նազարյանի ռազմախը իրա քթի անցքն է, ու ատեղ զետեղված շարիկները, ոչ թե տարածաշրջանը, որտեղ իրա յետի մանասուն գորտի հայացքով ինքը ուզում է հակա ավտորիտար ու չգիտեմ ինչ էշություն անի, եթե դու տենց մտածել ես, երբ առհասարակ երբևէ ունեցած լներ, անասունի թուլա, դու կհասկանայիր, որ դու այնքան չկաս, որ նստես Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում ու լինես փոխոսնակ, հասկանում ես, դու որ հասկանում ես ինչ է տարածաշրջանը, դու պարտավոր ես հասկանում, դու հասկանում ես, որ դու ոչնչություն ես ժողում ես, դու այն կողքիտ նստած կոտոշավոր եզի թուլ են, են չի գիտեմ են բանը, պիլեսոս բրնող եթի մի թուլ են, հասկանում եք, այդ ամբյոնում նստելու արժանի չեք, այդ ամբյոնը տարածաշրջանի լավագույնների ամբյոնն է եղել, Հայաստանի առաջին հանրապետությունից սկսած խորհրդայինով անցկացրած և մինչև ձեր եթիմ թուլեկի գալը, այդ ամբյոնում պատահական մարդիկ նստած չեն եղել, այն շարքը, որտեղ գնդակը հարվել է մեր սերուցքը, չեն կարա այդ աթոռներին նստեն, չոլկեք, չոլկեք, Սոֆի Հովսեփյանն իր դժգույն և դժբախտ եթիմի թուլը հայացքով, կամ ինչ-որ Ալ-Բաղդադի մորուքով աննասունի ծնունդ, որոնք կարի դորներում աչոտ են տալի մի հատ էրատուի, որը իժոյս չի կարում պոկվի, եթիմի գլուխ աննասունի թուլը, որտեղ վիժոյ սիրտը պաշտպանության նախարարի աթոռը ուզում, Թուրքի օրոք, դուք մի հատ ձեզ նայեք, ու մի հատ նայեք այդ պատմությունը, որով անցել են մեր այս պուճուր պետությունը, այս մի կտոր այս հողը, որը կարողացել ենք պահենք, հասկանում ես Լենա, քո ռազմախը, քո շարիկի չափը, դու դրանից ավել չունես գործունեության տրամաչափ, այդ քո աուրայի ռազմերնը, այսինքն չունես դու, ու մի խցկվեք ազգային օրակարգերը, մի պղծեք, մնում-մնում ինչ-որ տենց բաներ են արտահայտում, չէ՞ արա, ազգային օրակարգ հասկացողը հրաժարականը կտա, ասես կգրա դատախազի մոտ, կասի ուշում նստացրու, ինչ չեմ կարում ապրեմ, անասուններ, մենք գնում ենք հաղթանակի թանգարանում, մենք նայում ենք պատերի վրա շարված հայ զինվորների, որ նացիզմ են կռվել, ֆաշիզմի դեմ են կռվել, մենք իրանց նկարներին ենք նայում, ես դեմքերը տեսել ես անասուն, ու իրանց դեմքերը համատում ես քո աննասուն մռութի հետ, յետիմի թուլը, այն իսկական կռվող հայ տղեկը, անկախ ձեր ամեն արած ես յետիմությունից, ես թուլությունից, թուլափայությունից, կամ լապաթուլությունից, էլի գնալու են կռվեն, ռուսի հետ, այ այն ճիշտ բաշնյայի ռուսի հետ, ուսուսի տված, պարսիկի հետ ուսուսի տված, այն մյուսի հետ ուսուսի տված, ու դու հելնես, ու քեզ թվում ա, դու հելը մնաս օրակարգում, մի հատ հելնես ասես, ես եկա ֆաշիզմը բան արեցի, եմ որ ասում ես որտեղից, վարում էինք, վարատեղից, այն աշխատասեր եզի ականջում, վերնգած ճանչ, ջոգիր, քթի շարիկի ռազմախ, էդ էս դու արա, ավելին ասեմ, այդ ճանջի ծերտն ա քո ռազմախի չափը, թե բա տարածաշրջան, ու այն կոլոդ եթիմի թուլ են, որ գրել էր, այսօր մեկ է եկել է երևանցի տղա, տակը գրում ասում սրանք խոսքերը խիղ տարածում, եթե դու երևանցի տղա ես, ինչ է ինքը կայլում եմ երևանի փողոցներում, ինքը խիղ օբեկտ ունի երևանում, ոչ ինչացրու, չխոսա, ես ստե առավոտ շուտով, ես
ფაზის ჩხპიედი ერთი მითულინ კარტა. ჰოვლიკ ალიევი აშკინო მელხა აღუჩუნ ჩი ანასუნი ერთი მთულა. აი ერატუ იცერტ. უეთ კოლოტინ ანგენერუნი. ემორ ზვიოზდეკე, ემორ გნაცი არსენიკი იერკუმენ ანგენერინ ირანგ. ირანც ინგერეჩინო ქარკაკანაც ვაცჩი. Монцорасен квишист франсиацинерин наци германацинери хет инц ингерицунавли барцрекн кхагакканусюн ходу каннасун чек мортега ит кармир гиц хайренки кармир гиц вортего ванцну чуни кармир гиц лгбт вичака о ворди цека вонц мтав сагокея ду каннасун чек спасек сагашхара тенди етимана мят кна ег лава лавчи вонц ек имас агд вакцинанери амар наим че Лава лавчи мерран саткан мнацин эско менком воро октагорцен кинч анен. Ба нуинзеби хайреникне ара. Чинес вакцинай пав ереви комплименте манум. Кгна етим етим Астразенекав ксрсквен анасуннер. Кана регвенс сирум бар чунем. Има анснуме ме екрорт кетин. Энора, энорва лайвс ворес патмуме инчия каревор вор кхагакан дашт лцвац лини. Ирар эт тарадзайнутюн унецох, бац искакан хайреники вераберял հզոր տեսլական ունեցող ուժերով, որ ամբողջ ուժը այդ տարաձայնությունները ճիշտ հարթույթում քննարկելու մեջ է, ուղեղային կենտրոնների միջոցով, միջկուսակցական, միջգործիչների, հավաքների միջոցով եւ այլ եւ այլը, հա, Երևանցի տղա չի մնացի, այսինքն ես իրանց չեմ հարցնում, ինչի հետ եթի միտուլ են Երևանի փողոցներով ֆրֆրում, բայց իրանք ասում են, «Խիա ինքը գրում»։ Ու չասեք ինքը Մոսկվայա դրել Ռուսաստան, որ գրողը ջահանամում։ Այն որ կա է բիսետկա քշողներ Telegram-ը տենց բացում եք ասում եք քուր ջան բայց որ դու ինձ ասում ես ինձ բանի մենի մենք այդ գնացի կողի կնա տես նա տասեք մենք դու գտած բան չեն դե ապե դու գելակ 10-ը ռուսի դեմ 4-ը տա ադրբեջանց մի 5 հոգի վրացի եկավ վրից սախին տպիկ այս մենք սատ կծրիկ բան դու գլենայ ռազմախով դու Նիկոլ ընտրած տղեկ եք բա հանեք այդ յետի մի ռադարը մենք չխոսանք հասկանում եք Գերիներին թողած Երևանը գրավել ցանկացող Աննասունին թողած յախկարա յախկերին անեք լսեք զիվիլ պրծնենք ոբշում հիմա երկրորդը մեկ եկել էր տակը ես գիտեմ որ թիմից է ու Երանի չի իմանալի ծոյա ջան դու չգիտեմ последний экспонатներ այդ խմբից ես ձեզ սաղիտ այսպես մի հատ կուզով եմ լցրել ու տարի թափել եմ ձեր յաները Эй, тётя Экеля огрела. А какой подвиг? Какие подвиги совершил этот Микаэл Минасян Бан? Бан, подвиги, им нужны подвиги. Шаварш Карапетян опять кагадарна. Каман пайман дзер дядя. Вор дзер дядя, не танц... Гарантия, чего не дура гали танц ай шутюнер вор дуканум эк. Вас гидем ду вор чам барицес. У эт Марченка никна хастат. Вас опец аннасун банери карик чуне, аля. Երկու տարի մեռա ձեզ ասելով, սատկստում թողում եք ընդիմադիր դաշտը։ Հիմա չգիտեմ փողով ու զակազով եք անում ուրիշին, որ ցենց մարդկաս մեջքի հետևից դարակ մանակ խփեք, չգիտեմ ինչ։ Բայց քանի որ ընդենց եկի յետիմություն է իր գրել, իրականում կարեր գրել, հա, ինքը շատ լավն է, որտեղ ինքը իսկականից լավն է, Միքայել Մինասյանը։ Ու այս որ ասում ես չի նշանակում, որտեղ ես իր թիմից եմ։ Ինքը միշիկի մարդն է, բա դուք այդտեղ կողմնորոշվեք։ Ես Ռուբեն Վարդանյանինն եմ, ընդե չգիտեմ էլի չէ ինձ ասում, Արմեն Սարգսյան, Ռուբեն Վարդանյան, մի հոգել կար անը չեմ հիշում։ Ոբշեմ, խոսքեր են տարածում, ամեն լայվը ասում են 250 եվրո է ստանդուք աննասում չեք արա։ Իմ ամեն բոթազն է այդ կամ որտեղ որական 18 կիլոմետր վազում եմ, այ եթի մի թուլ եք։ Աննասում բաներով եք զբաղված, այն վախտ խոսքի Արցախի պատերազմից առաջ օքեն աննասունություններ ասում եք, ես կարում եմ ձեզ դիմանը։ Արա հիմա եկե թուրքը չոկելա վրեքներս։ Դուք այդպես բաների ժամանակում եք, դուք հասկանում եք ինչքան վնաս եք դուք պատճառում։ Մի հարսանի գնացողը դուք եք, արա։ Ու պրիչոմ ձեր շարքերում, այդե բայց ծյոթյաները բանի ռուսա խոսան, պայման ռուսերենով 10 կնանիկով մի հատ կնգալ բանի բան գալիս են ստմեն։ Իսրա ստատուսի տակը սաղս մտնում ենք, ոբշեմ ու ասում ենք Только он единственный спаситель нашей Армении. И пусть будут написать и отвечать нам на русский. Хорошо по-русски, сори, на русском. Сенц бан, или иран катенц кирдз, ев грагет кентангерен. Воран герку азар таснутин, иран ролик с неров, ев чекитен four-wheel drive неров. Паки ленчампанер, ев горацелен, айо, Никол Варчапет. Вот им мотацуме, вор уриш на линелу Варчапет. Это уриши чехав хима. Айо, дук Никол Варчапет горацнерет, галисит засус Микаэль Минасянова.
Ոտեմ ձեր եթի մի թուլ ենքո դեմ ենչ որ մի ամը ճաշ դնող աննասում կեզ ասել է, որ սաղ մի շիկնա մեղավոր, ադուք աննասում եք վապշե։ Հեք իմ պատինը տնձ բան գրում, ես եմ պատերին գրում եմ, դուք հեք սենց կտցրած էրա, ես իմ էջը բացում ասում եմ, չէ։ Հիմա որ այս ուզումա ռազ հարգեցիր, հարցրեցիր, ես կս բլոկ եմ արի, բայց դու գիտեմ մարդը տաս պաշկա ֆեյք ունեք, մտնում գլազուկից նայում եք, տաքստը դու իմը նայում ես, հես այդ տաս կնայնիկին էլ մի հատ գրի, իրանք էլ իրանց տաս ֆեյքերով մտնին, մի երկու հատ ջղայնիկ դնեն բան ու ասեն, տեսարդ ինչ արի, տեսարդ ինչ արի, ուսենց կնիկական, ասենց դոդական հրավառության և կնիկական բամբասանքի հնչյունների ներքո մենք բոլորս գլորվում ենք թրկական անդունդ հերթականական կոտորվելու օրսալ է փասը խփումը այն որ ասում է գոնե մեռնելուց ախպեր կռվով դավով սաղս հելանք շերեփ կաստուկա դրա տիրոշ մամա սարդարապատարին նոր մեռանք չէ բամբասանքով բամբասանքից մեռանք ես այն տեղեր գյուղում գնում էինք ամառները բյուրականի շրջանում այն մեծ լակատը որ կային որ ասես մեր հայ ֆիզիկոսները բաները ստեղծել են ասես պարծանքներից մեկը ըտեմ անցկացրել իմ մանկությունը հին տեղեր գյուղը գժվում եմ ես այդ գյուղի համար ու այդ եկեղեցու մոտ ասել իմ սաղ մանկությունը այնտեղ հին գերեզմանոց կար ինչ եմ պատմել այդ տեղերի մասին այդ բագագծերի մեջ ասում այդ գերեզմանոցում շատ հետաքրքիր գերեզմանակարեր կային այդ հին գյուղում այնտեղ հին գյուղ ա աղել հին պատերով քարե պատտաներով բան էս կոմենկոմ հսկայական գյուղ ա աղել որտեղ գրված էր մարդը ինչից մահացավ բայց սաղ բանը 95 տարեկան 105 տարեկան 110 112 տարեկան ու խոսքի գրածա ալկոհոլից խոսքի խմելուց մահացավ կամ գրածա իրանց պրոֆեսիան էս ինչից մահացավ այն ինչ հիմի թուրքը գալու է հայն թաղի բայց ոչ թե գրվի որ հայը մեռավ կռվում Այլ հայ մեռավ այսպես բամբասանքից ու հրավառությունից հորս արև։ Ու թուրքին ծախված երրատու իժո զույքից այդ է գրվելու։ Ու դա չի կարա խաչ ունենա, այդ քարի վրա չմնի խաչելնի, ու դա դա յետիմություն է, որ ասա Աստված բերե քեզ այս հայ ազգին, ասելա կյանքս, առ քեզ, մի հատ ուղեղ, մեռնեմ քեզ։ Մեծ շախմատով կզծրում, մեծ շտանգենով դրանց գլուխների տուր դրանց տիրոշ մարը, մեծ սնատպի, մտի ընդ չգիտեմ բարբայով բանով մի հատ կողծրու դրանց սաղին, մի հատ էլ կոմիտաս, մի հատ նարեկացի, մի հատ էս ինչ, այնիշ չարենց, շիրան, սևակ, բան, չէ։ Այդ չէ պետք գրվի, կկնիկական գիղեցիկ բամբասանքի խնճումների տակ սա հայերը գնացին մեռան, այս պետք լինի։ Հիմա ես հարգել հարցրել ես, ոչ սաղովը տես ընթացքում իմ ասենց քանի ես բաղկեց այն բանը ասում հավաքվեցիք լսելու, ուրեմն սենց, հաջորդ անգամ, եւ որի չո քաղաքական ուժի մասին դուք ունեիք սենց շատ խորի մոստ խարտիեր, ուրեմն գնում եք дрожащими руками, потому что вы должны будете напечатать по-армянски, потому что армянская страница в Википедии про Микаэла Минасяна пишет больше, чем русскоязычная страница, поэтому вот эти михин гропиев, дук петка ампайман миацты хайерин клавиатура, у грек չսիրելով անպայման այդ չսիրելու մոմենտին որ տենց տպում եք սելֆի վերցրեք ուղարկեք ձեր շեֆուհիներին որ իրանք տեսնեն ու դուք զիզվանքով եք այդ արել Ու սենց գրեք Միքայել քյով ոչ թե քյով Մինասյան յեյո ոչ թե իյով օքեյ գրաբարով չեմ ասում այ բնարանի տարերը որովհետև դուք շատ պրադվինտի զարգացած եք դուք այ բենքին դա եջզա էթոժեին լուխեցակեն ու զարգացեմեն նուշավ ու չափ ջերասը վերտուրենց օին բկեվով հայրեն այ բնը չի գալ կիսատ ասել այդ չեք տիրապետում դրան դրա համար է տենց ուրեմն ի փոխարեն յ կի փոխարեն Միքայել, ոչ թե Միքայել, Մինասյան, ոչ թե Մինասյան, օքեյ։ Ուրեմն, ու լսում ենք, բացում ենք Վիկիպեդիայի էջը։ Ու կարդում ենք։ Մեռնելով, բայց կարդում ենք, ջոգիկ, ակնոց եք դնում, կակրես ընդ հայրեն, ես իմ քանի տարի կարդացած չկա, գոտե ձեր սաղի ձեր կոմենտները բաները լրիվ ռուսերենա։ Особенно ես վերջին 20 տարիներին Մոսկվայում եմ ապրում, դեր մոտ կատենց, չեմ կարողանում հիշել հայերեն լեզուն, поэтому я буду задавать мой вопрос по-русски, если можно. Ой, вот это так, и цели пагагцум. Мя ты нам сенца, а ты понимаешь русский, как я это понимаю? Ասեմ քեզ, արա կարամ քեզ անգլերենը չալեմ քո տիրոշ մայրիկը։ Այդ ոնց ես 20 տարի հինգ լեզվանոց համայնքներում եմ ապրում, իրենց լեզուներն եմ սովորել, հայերենը չեմ մոռացել, արա։ Այ եթիմներ։ Вообщем, ես եմ հատ փագագից, դա մի հին կոկել ավելացա, ուրեմն լսում ենք։ Միքայել Մինասյան։ Միքայել Արայի Մինասյան, հոկտեմբերի 1977-ի Երևան, Հայկական ԽՍՀ, ստորակետ ԽՍՀ։
Հայ պատմաբան, պատմական գիտությունների թեկնածու, Հայաստանի Հանրապետության արտակարգ եւ լիազոր դեսպան, պստավլայեց, այդտեղ մի հատ ասեմ, սկայցին ամենք իրան զզվում ենք իրանից բան, ստես զզվում ենք, անցնում հաջորդ պարագրաֆ, գրածա, կենսագրություն, ծնվել է 1977 թվականի հոկտեմբերի 1-ին Երևանում, բժիշկների եւ գիտնականների ընտանիքում։ Ոչ թե ինձ այն որ դուք ասում եք, բայց գիտես Աննա ջան, այն ժամանակ այնպես վիճակ էր, որ Սերժ Մերժելը, որ ասում ենք Մերժի Սերժին, այդ չեր նշանակում Նիկոլ Վարչապետ, բայց երկուսն էլ գոռացել եք, այնպես որ դուք գոռացել եք Նիկոլ Վարչապետ, ինքը Պալյուբոմ ու այդ պահի դրությամբ եղել է շիզիկի տղա, հասկանում եք, կրթություն չունեցող, ոչ մի բան չունեցող, դա ստորի ատամնաշար չունեցող, Պլասկաստոպիար տարապող եթի մի թուլը, ու այդ պահին, որ դուք այո Նիկոլ Վարչապետ գորանուց եք եղել, իրա թևերի տակ, եղել է Ավստրալիայի չափ քրտնանշաններ, հասկանում եք, դուք այդ սաղ բրադինուտիներով տենց հատ, դուք տենց բան եմ, в самых лучших ресторанах только посещаем, там очень знаменитый шеф работает, очень вкусно, особенно особенно южноазиатская еда. Она очень развита в некоторых московских кругах. Окей? Այսինքն ստեղ բժիշկների գիտնականների ընտանիք, ընդդեղ երկու հատ ավստրալիայի քարտեզ թևատակերում, Պլասկաստոպիա ու թափած ատանաշար հորսարև աստված Եվրոպայի։ Ուրեմն Միքայել Մինասյանի դեսպանության շրջանում 2015 թվականի ապրիլի 12-ին Վատիկանի Սուրբ Պետրոսի տաճարում Հռոմի սրբազան քահանայպետ այս բարերը կարողա չհասկանաք, Նավսիակի կողքի այն մի էջում դնում է Google Translator, դրանգրենը չի ներում, բայց Google-ը այդպիսի բան կամ բան կան է, Google Переводчик, որտեվ հիմա Translator ասացի ձեր ուղեղները կախեց, ուրեմն կգնեք Google Переводчик ու կդնեք արմեանցկիս զզվելով ես մի կալոննայում, էլ մի կալոննայում ժպտալու և սիրով ռուսկի, այդենց կդնեք, ու այս հատված, որ ասում է Վատիկանի Սուրբ Պետրոսի տաճարում Հռոմի սրբազան քահանայապետ Ֆրանցիսկոս Պապի կողմից մատուցվեց պատարագ ի հիշատակ հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցի, ցեղասպանության անմեղ զոհերը սրբադասվեցին, այստեղ 100% կախելու է, ես կարամ դաշի ադալժինի անեմ ձեր համար, երեխեք ջան, հեսա միապ նայենք կները կարտայությանս համար Google Translator, դավայցի բաց կյանքս, ալի մի հատ, դավայ, մի հատ տուշ հայրենի պատվին, Armenian and the stupid English, ուստեց վերցնում ենք սենց copy pasta ենք անում, այս հատվածը, ոտև ինձ թվում ես ռուսեր ենք արդալու ենք ես պահը աստ Google-ի ու խժալու ենք լիկան, ոտենց են խժոցի արետները չի կարելի կործնել, սրպազանագույն իրավիճակը, մի ռոպե, Հավայ ինգլիշ է գրես, սորի, ես մեկը 100% չեք հասկանա, Russian. Լիտուրգիա в память столетия геноцида армян была отслужена его святейшеством Папой Франциском в базилике Святого Петра в Ватикане и были освящены невинные жертвы геноцида. Ты ասում ենք браво Google-ին, ջոգիկ, այտես տարապելով զզվանքով թարգմանում եք ու առաջ եք գնում. Նույն օրը Ֆրանցիսկոս Պապը Գրիգոր Նարեկացուն հրճակեց, ու քանի որ դուք տենց պրադվինուտ եք, մի հատ շնիտկե ազգանունով կոմպոզիտոր կա, որը Նարեկացու ստեղծագործության ռուսերեն թարգմանությամբ հրաշալի երգչախմբային ստեղծագործություն է արել, ու եթե դուք ստեղծագործություն եք գրել, ու եթե դուք ձեզ տենց Կարինե Մասկվիչի ինքնեի ձեզ տենց տե բանանում, դա անպայման լսեք, որովհետև եթե Կարինե Մասկվիչիների մոտ երևա, որ դուք շնիտկեն չգիտեք ինչ բան է, մի տեսակ տենց դուք ինչքան է ռուսերեն խոսակ, ասելու գիախ կարան, լիցու կավկասկի նացիոնալիստի հորս արել, ուրեմն սենց նույն օրը Ֆրանցիսկոս Պապը Գրիգոր Նարեկացուն հրճակեց տիեզերական եկեղեցու վարդապետ, ամենապատվավոր կոչումը, որ կարող է շնորվել աստվածաբանին, օքեյ, հիմա ես քեզ քուխարտին խարցով պատասխանեմ, այդ նի պոդվիգ, նիտ, այդ տենց նստած տեղը, տենց ոտ-ոտին կցած, անպայման տենց չար բաներ անելով ինքը սրան հասել, հա,
Մատ մտածեք էլի, երբ որ դες դեպիլությունները գրում իմ պատին, դրանք կաթղում դրանց բլոկ եմ գցում, որտեվ օրը սարև էլի։ Նամալի մսից ասում եմ, որտեվ մարդիկ կան, դու ասում ես, ինքը ինձ բլոկ է գցել, ինչի է ինքը ինձ բլոկ գցել, այս դրա համար, դեմ նerv չունեմ արա ձեր համար։ Պատրաստվեց դու բաբշի չունեմ։ Նervերս մենակ բուդիզմի համար եմ օգտագործում, մեկ էլ գրուշա ծեծելուց։ Ուրեմն, դավայթե Սուր Պետրոսի տաճարանում անցկացված պատարագից հետո Թուրքիան հետ կանչեց Վատիկանում իր դեսպանին։ 2015 թվականի ապրիլի 10-ին, էդ էլ հենց այնպես չի լինում, էլի, դա չի արվում, որ Միքայել Մինասյանից Սերժի Պիսիներ ու իր պատճառով մի սաղից այսպես բանի բերը։ Նո։ Okay? Հասկացեք միան։ 2015 թվականի ապրիլի 11-ին Իտալիայի Նեապոլ քաղաքի Սան Գրեգորիո Արմենո եկեղեցում կայացավ կապենց բան, հայոց ցեղասպես ձեր կրուգի համար եմ ասում, էլի, որովհետև ձեր համար բան է, ձեր կուրքից բացի ուրիշ աշխարհ չկա ու այդ լավ չի։ Աշկարը շատ ավելի մեծական գուրկերն է։ Ուրեմն, եկեղեցում կայացավ հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցին նվիրված խաչքարի բացման արարողությունը։ Գրիգոր Լուսավորչի մասունքը վերադարձվեց եկեղեցի։ Մասունքը քյով։ Ոչ թե քյով։ Այդ բառը սովորի դիջ բանը, որտեվ դրա ռուսերենը չգիտեք 100% գիտեմ ու խորացեք։ Խորացեք, խորացեք, որ հետո ոչ մի հրապարակում Նիկոլ Վարչապետ չգորակ։ 2016 թվականի հունիսի 24-ին մեկնարկեց Ֆրանցիսկոս Պապի երրորդ այցը Հայաստան։ Սրբազան քահանայապետ իր այցը ստեղ տարա սխալ կա, ով որ էս էջ մենեջը անում, քահայապետագրած, պետք է գրված լինի քահանայապետ, իր այցը կոչեց։ Ուխտագնացություն առաջին քրիստոնյա երկիր։ Հունիսի 25-ին Ֆրանցիսկոս Պապը այցելեց Ծիծեռնակաբերդի հուշահամալիրի, ապա պատարագ մատուցեց հուշահամալիր առանց ի վերջում երեխեք, ապա պատարագ մատուցեց Գյումրիում։ Դեսպան Մինասյանը պատմել է Ֆրանցիսկոս Պապի Հայաստան այցի կազմակերպչական աշխատանքների իր խորհրդի մասին։ 2018-ի ապրիլի 4-ին Վատիկանի այգիներում հանդիսավորության բացվեց Սուրբ Գրիգոր Նարեկացու արձանը, բոլոր իրադարձությունները մեկ տեսակ շարում, այնտեղ հղումը կա, կարակ բացեք նայեք, ու հիմա քանի որ դուք ասելու եք, հա, բայց ինչա որ այդ պարզ տես դեսպանը, տես մի հատ երկիրա գնացիլը, մի ամեն դուք հասկանում եք ինչ բան է Վատիկանի հետ դիվանագիտությունը։ Այնտեղ մի հարվածով մի 15 պաշկան նապաստակ կարաս խփես, եթե այդ հարվածը կա։ Ու այդ հարվածը իր մոտ կա։ Ձեր պրոբլեմը ո՞ն, ձեր պրոբլեմ ո՞րն է, ասինց խոսամ, որ դուք հասկանաք։ Ո՞րն է ձեր պրոբլեմ, արա։ Ո՞նց եք նայես դանում մարդկանց վրա։ Ինչ դուր է գալիս էս կարդալը։ Նշանակում է ես իրա թիմից եմ, ես իրա մարդն եմ, ես իրա ման, ի՞նչ ձևը։ Բա դուք ո՞ւմ մարդն եք։ Ու դուք բաբշե փորձել եք կյանք ապրել, որտեղ ոչ մեկին մարդ չեք։ Դուք եք ու Աստվածը, փորձել եք, արա։ Հասկանում եք ինչքան անհամ եք։ Կքի փոդիգի ու սիրշնը, ինչի՞ սիրա մասին խոսում, չի կարելի։ Ինչի՞ չի կարելի, արա, ո՞վ ես դու։ Թող դիդ վերջին հարգանքի նշումները չեք թողում։ Կրթություն 84-ից 93 թիվ, Պուշկինի անվան թիվ ու դպրոց։ Դուք էլ եք չէ՞ սիրում այդ դպրոցը, որոնց ընդ մի քիչ այտենց կա common interest։ 93-ից 96 թիվ Վենետիկի Մուրադ Ռաֆայելը վարժարան։ Աստեղ you're parting your ways because they're jumping down մա դեպի մոսկովյա ռեստորանը իր ընտանով Մուրադ Ռաֆայելը վարժարան։ 96-ից 2000 թիվ գերազանցությամբ ավարտել է Իտալիայի Տրիեստեի համալսարանի միջազգային հարաբերությունների դիվանագիտության բաժինը։ Հարցեր ունենք։ Հարցեր ունենք, ցենց խոսամ։ Ձեր, քանի որ դուք շատ բարձր մակարդակի մարդիկ եք, իսկ ինքը տենց ана Չարբախսկա էտակա, как начинает говорить, прямо как не культурно, бестактно, ла-ла-ла. Кайфа տալ ինձ այդպես խոսը, ձերը չի կարելի, արա խոսը, դա միշյանստվը։ Մեկ էլ էսից վշե կուլտուրա էս ուզում ծախես, այ Չարբախերեն է պետք ու այդ խոսալ, ջոգում ես, որ պրիզիմ լայցա ալնես, այ տենց, ոնց են ասում, պրիզիմ լայցա, ան անասուն կերպարը։ Okay, 2001-ից 2004 թվականներ ասպիրանտուրա Հայաստանի Հանրապետության Գիտությունների Ազգային Ակադեմիայի Պատմության ինստիտուտ։ Հարցեր ունենք։ Աշխատանքային գործունեություն։ Երկար է ժողովուրդ, դու ասում ես լայվը երկար է, չին կարող նա, ինքի չի կարճ չի անում, դու մարդու բիոգրաֆիան երկար է, ի՞նչ անեմ։ Տրիեստեի համալսարան, ես չեմ ասում, թե վերը չեմ կարդում, կարծում եմ ինչ աշխատել, Տրիեստեի համալսարան
Գորիցիայի միջազգային հարաբերությունների եւ դիվանագիտության բաժին, Իտալիա ծրագրի ղեկավար, Հայաստանի Հանրապետության ԱԳՆ կրտսեր դիվանագետների համար մասնագիտական ուսուցում կազմակերպված Իտալիայի ԱԳՆ հետ համատեղ։ Եվրոպական խորհրդարանի անդամ Դեմետրիո Վոյչիչի աշխատակազմ, Եվրոպական խորհրդարանի ԵՄ հարավային Կովկաս պատվիրակության փոխնախագահ, Եվրոպական խորհրդարան, Բրյուսել, Ստրասբուրգ, ԵՄ հարավային Կովկաս հարաբերությունների գծով խորհրդական։ Հայաստանում միջազգային եվրոպական շարժման նախապատրաստման հանձնաժողով, Հայաստանում եվրոպական շարժման հիմնադիր եւ տնօրեն, Սան Մարինոյի հանրապետության գլխավոր պատվավոր հյուպատոս Հայաստանում։ Այս մինչև 2008-ը շատ կարևոր է, ՀՀ վարչապետի աշխատակազմ, վարչապետի ավակ օգնական։ Ինչ եմ ասում, ու մինչև 2007-2008-ը շատ կարևոր է։ Որտեվ ստեղ ձեր խմբում, ստեղ ինչ լրջանում է, դուք շատ եք սիրում պրետենզիա ներկայացնել, ու բրազապդնյուն եվրոպեիսկի տակոնը մը բանն ենց ուզում, այլ ինչ եք ասում, հա, ուզում է Հայաստանը հայկական եկեղեցի տանի մցնի Վատիկանի տակ, մեզ զապը դա տանում, մեզ սաղ եվրոպական բաների ինքնաստեղծել ես կոմենկոմ, ուրեմն լսեք, այ հավեր, մինչև 2007 թվականի Պուտինի Մյունխենյան ճառը եւ մինչև 2008-ի գլոբալ տնտեսական ճգնաժամը, որը գեոքաղաքական դաշտում թարգմանվում է որպես երկու հսկայական քաղաքակրթությունների միջև պայքարի ջերբաժանգից, որը գնալով խորանում է ու մենք դրականատեսենք դառնում այսօր, եղել է պրոեվրոպական մերձեցման միանգամայն այլ օրակարգ Եվրոմիության եւ ամբողջ հետ խորհրդային երկրների միջեւ ներառյալ Ռուսաստանի Դաշնությունը։ Ու ոչ թե Միքայել Մինասյանի Եվրոպային ծախված ինքը вот этот иезуитский у него такой бамлах, это անասունությունները չէ։ Այլ այն օրերի գեոքաղաքական իրողությունից բխող բազմավեկտոր քաղաքական դաշտը ենթադրում է, որ դու երկրում պետք է ունենաս եվրոպական հենքը, ռուսական հենքը, իրանական հենքը, դա կոչվում է բազմավեկտորություն։ Այն ինչով դուք այսօր իբր թե տենց համայված եք Էրդողանով, որ հոլտես համներան, դա կոչվում է սուվերեն պետության արտաքին քաղաքականությունը վարելու բազմակարողություն, դու պետք է ունենաս դա, եթե դու պետություն ես, դու պարտավոր ես այդպես աշխատել։ Այսօր էսպիսի լիդեր եք ավ այս երկրում, էսպիսի օրակարգով սենց ես աշխատում, վաղը էնպիսի էնպես ես աշխատում, այսօր Չինաստանը սենց ես աշխատում, Իրանը սենց ես աշխատում, այն ինչ ենց անենց ես, հետո փոխում ես։ 2008-ից հետո սկսել է այս խորացող գեոքաղաքական ճգնաժամը, որը այսօր մենք տեսնում ենք, որ արդեն հենա-հենա խփելու է կրեսչենդոյի։ Ու ձեր ապուշ բամբասանքները մի տարածեք աննասուն ռուսալեզու տեքստեր գրելով մարդկանց էջերի վրա, ու նա ես դմի արեք, եթե դուք առհասարակ չեք տիրապետում ոչ մի բազվի համակարգային գիտելիքներով։ Ու չկան բրիկիչներ Հայաստանում, ու չի կարող լինել մենակ մեկ լիդեր, որը սաղ ճիշտը մենակ ինքն է։ Չի կարա, երկիրը նորմալ երկիր չի, եթե այնտեղ մենակ մի հոգի աշխատում, ու այդ սաղ այդ մի հոգին է արել, տենց չի, մի արեքը տենց բան, դա կրապաշտությունը, անձի պաշտամունքը չի կարելի, ու դուք ոնց ուզում եք ինտերպրետացիա արեք սա, եթե չի մտնելու, ես գիտեմ չի մտնելու, բայց ես ասում եմ վերջին անգամ, ու ձեզ ինձ ոչ մեկ չանդրադառնա, ոչ ինձ, ոչ ի մեջում, այդ ապուշություններ մի գրեք, ի մեջում ապուշությունները ընդունված չեն, ջնջում ռադ եմ անում, չեմ կարում, որտեվ ես իմ համար ձեռք բերում եմ, ես ունենամ անկախ պետություն, որտեղ ես ունենամ դիվանագետներ, ու մենակ Միքայել Մինասյանը չի, ամբողջ արտգործ նախարարությունում, ամբողջ ԱԱՀ համակարգում, պաշտպանության նախարարության համակարգում, գիտեք ինչքան նվիրյալներ կան, ու ամեն օր անի սվերշալի սվերշայութ պոդվիգի, ու մենք պետք է տեղ տանք, որ այդ մարդիկ ի հայտ գան, ոչ թե իրանց պարուրենք ինչ-որ օլիգարխների, ինչ-որ չգիտեմ ինչերի, ինչ-որ չգիտեմ ինչերի նստվածքներով, որ պրոստը մարդը սենց ատամները սեղմած անուն հայրենիքը գլուխը կախ աշխատում, որ չի ուզում պերվի պլան դուզ գա, որտեվ իրա պերվի պլանը կողքը միատ եթիմ ա կանգնած, նա տանգրագետ աննասուն, այդ չոկայ ա կանգնած, նա կիսագրագետ աննասուն ա կանգնած, սալյուտներով, որտեվ չի կարա այս երկու տեսակը իրար կողքի լինի պետական մակարդակի ինչ-որ տես ներկայացուցիչ, պետք է լինի որակ, a merit, որ կոչվում է մերիտոկրատիա, հունարեն բառից,
Ինքը նաև նշանակում է չափ, չափ ու սահման, այսինքն ամեն ինչ գեղեցիկ իր չափի մեջ, ամեն ինչ գեղեցիկ իր ճիշտ բովանդակության մեջ։ Այն խնդիրները, որի համար լուծում է պահանջվում, այս մարդը ունի այդպիսի ընդունակություններ, ու այսպիսի մարդիկ կան բոլոր կուսակցություններում, ու այդ բամբասանքի, այդ պատեհապաշտների, ամբողջ բանակների, որ խցկվում են տարբեր կուսակցություններ, այն փողի համար կուսակցությունից կուսակցություն թռնող մորեխների, այն աննասուն, չգիտեմ, որ ոչ մի բան չունեցող, բայց իրանց օլիգարխ համարող, որ ոնց ասեմ, տարածաշրջանի մասշտաբով զրո է իրանց ամեն ստեղծածը։ Որ այսօր նույնիսկ Սաուդական Արաբիայի շեֆը Գաժարանգը խոսում է արհեստական բանակցության ծրագրերով ամբողջովին համալրված 170 կիլոմետրանոց երկայնքով քաղաքի կառուցման մասին, ու անգամ շեյխն է տենց բաներ մտածում, չկա այդ ռազմախի այդ տեսակը, ա տենց ռազմախ Հայաստանում տրադիցիոն տվել է այս որակը, ու ես իրա մեջ տեսնում եմ այն որակները, որը իմ իմացած Երևանինն է, իմ իմացած, որտեղ ես մեծացել եմ, ոչ թե ես Քոսոտնոցը, որ կպից հետո է դարել, այն լավ Երևանը, որտեղ ես սովոր եմ, որտեղ մարդկանց դեմքերին կար Կարեն Դեմիրճյանի պես դեմքի արտահայտություն, կար պարզություն, կար զսպվածություն, կար համեստություն, կար իրար հետ խոսելուց, ինչ-որ մի ազնվության, ինչ-որ մի չափ ու սահման կար, որ հիմա սաղ գնացել է, հիմա լեապարդվի, չգիտեմ, բոտիներով ինչ-որ անասուններ կանգնած Նիկոլ Վարդյան, էտ է, ես այդպես Երևան չեմ տես, ես այդպես Երևանում չեմ մեծացել, ու ինձ այս տեսակ մարդիկ են պետք, ու ինչքան շատ այնքան լավ, մնացածը դու կմտնեք կկարդակ, բայց մի պահ, մի րոպե, ստեղ մի հատ, պարգևներ կոչումները, որտեվ դուք ասում եք, կակի պոդլիգի ոնսի վիրշելբա, հիմա 15 թվականի մայիսի 5-ին Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահի կողմից պարգևատրվել է Վաչեգան բարեպաշտ մեդալով, ըստեղ դուք ասեք, բայց էտ ով որ բան, տենց Արցախի նախագահ, դուք ունեք ձեր սրտի Արցախի նախագահ, sorry, տենց, ուրեմն դրա համար, որպեսի փարատեմ ձեր կասկածները, ունքանի որ դուք տենց նուտրոյով օտարամոլ եք, 2016 թվականի մարտի 16-ին Ռոմի Պապ Ֆրանցիսկոսի կողմից պարգևատրվել է Պիոս Պապի ասպետական ուխտի մեծ խաչի շքանշանով, Պիոս Պապի գործունեությունը, արժի որ դուք կարդաք, ինքը շատ է օգնում, որպեսի դուք այդպես բամբասանքի շրջապատի ապրանք չդառնաք, էլի վզվշա այդ բան, ես բառը գիտեք հաստատ, կարդացեք այդ մարդու գործը ու կյանքը, ու դա չի նշանակում, որ ես կաթոլիկ եմ, 16 թվականի հոկտեմբերի 24-ին Մալթայի ինքնիշխան ռազմական ուխտի արքայազն և մեծ վարպետի կողմից պարգևատրվել է Մալթայի ուխտի արժանիքների համար, Մալթայի ուխտի մեծ սպայի խաչով, 17 թվականի դեկտեմբերի 11-ին Մալտայի ինքնիշխան ռազմական ուխտի մեծ վարպետի տեղապայի կողմից պարգևատրվել Մալտայի ուխտի արժանիքների համար մեծ խաչով, 2018 թվականի ապրիլի 5-ին Հայաստանի Հանրապետության նախագահի կողմից պարգևատրվել է հայրենիքի մատուցած ծառայությունների համար երկրորդ աստիճանի մեդալով, սկան բան, так что սրանից հետո փոխարենը գաք իմ էջում գրեք, ես գիտեմ ինչի համար եք դուք դա անում, որ ես ինչ-որ բան պատասխանեմ, հետո դուք գաք ինչ-որ բան գրեք, ու դուք ապացուցեք, որ ձեր ձյաձի ավելի լավնա, քան են մյուս ձյաձը, ու պրոստը չեն կարա լինեն մի քանի ձյաձեր, ձյաձերը լինում են մենակ մի հոգի և բլա բլա բլա, նո, ես այդ աշխարից չեմ, ես երբևէ այդ աշխարին չեմ միանալու, խնդրում եմ ինձ մի խառնեք ձեր վայրի, չգիտեմ ինչ, ուբշմ, բայց մի խառնեք, իմեջը իմեջն է, ես իմ տեսանկյունն է, դուրները չի գալիս, ձեր ձյաձի ամենը լավն է, չէ, այդքան լավ ձյաձ ունենալով հանդերձ, պետքը, որ դուք տենց insecurity արտացոլ եք, insecurity-ն չգիտեմ հայերեն, ու գաք խալխի էջերում ձեզ տենց պայք, մի արեք, դա իրան կոմպլիմենտ չի անում, ձեզ առավել եվս, ուրեմն, այդա Գոհար ջան, իրանք ոնց ասեմ, դու ուզում ես բացատրես քաղաքական ընդհանրապես մտածելակերպի այն որակը, որը ճիշտ է պետության համար, ու իրանք ինչ-որ լրված են, մոտնես տպավորություն, ոնց որ իրանք տոլի անցած դարից են, տոլի չեմ հասկան, ինչ-որ էվոլյուցիայի մի բան իրանց կողքով անցել, չնայած իրանց մեջ լիքը տենց լավ բարեսիրտ, տենց հետարքին մարդիկ են, այսինքն քաղաքական սրացումները բաները չլինեն, Արցախ կորցրած չլինեինք, ես հրաշալի բոլորի հետ լեզու գտնող մարդ եմ,
բայց հիմա իմ համար ուղղակի անընդունելի է, որովհետև մենք անդունի եզրիներ չենք, մենք ընկնում ենք։ Ու ես կոնկրետ տեսնում եմ ինչի վրա ենք մենք ընկնում։ Ես տեսնում եմ, որ երբեք ոչ մի Ալիև, ոչ մի Էրդողան, երբեք այս 20 տարվա մեջ մեր մասին այդպես չի արտահայտվել։ Ոչ մի Հուլուսի Աքար, ոչ մի, չգիտեմ, Ալիևի ճկլաս ինչ-որ պաշտպանության նախարար, իրանք հազար ձև չափում ձևում էին, մինչև բերանները բաց էին։ Որտեվ գիտեն, դիմացը ոչ միայն Արցախցի է կանգնած, որ իր հողը պաշտպանելը, այլ Արցախը հենց այն պետականաստեղծ, պետականամետ հայկական ջիղն է, որը երբևէ չի ճկվել ոչ մի պարսիկի, ոչ մի թուրքի առաջ։ Այդ որակից բոլոր որակի թուրքերը, բոլոր կենտրոնական Ասիան էլ հետը, շան պես վախենում են։ Ու այդ որակը խանգարում է բրիտանական ծրագրերին տարածաշրջանում։ Ու այն եթիմները, որ մտածում են, դե մա Արցախը տանք, ամերիկացին մեզ չգիտեմ, Արարատյան դաշտ ու չգիտեմ ինչ է խոստացել։ Իրանք այնքան անասուն են, որ չեն հասկանում։ Ինչի՞ ես պետք է Արցախը տամ, իսկ Թուրքիան բաբշե պարտք է։ Ինչի՞ ես պետք է տամ։ Որտեվ գենոֆոնդ պետք է կորի։ Արցախցին այդպիսին լինում է, որտեվ ինքը այդ հողում է ծնվել, մեծացել։ Այդ հողում չի ծնվում, իր մեջ մաշվում է դա։ Ինքը կոնցենտրացված ուժ չի կարում ստեղծի։ Ես մշեցի եմ, ասենք մի հոգի ստեղը, մի հատ ուժ մշեցի այնտեղ, բայց մենք կոնցենտրացված ուժ չեն կարում ստեղծենք։ Նույնը սասունցիների մասին է, նույնը այնթափցիների մասին է։ Այսինքն դա ցեղասպանության հետևանքների մի ամբողջ շղթա է սկսում, որը տեսակ է վերածնում։ Հազարամյակների ընթացքում հայերը, որ ապրել ենք մեր հայկական լեռնաշխարհում եւ մենք այդտեղի բնիկներ ենք, ոչ թե քոչվորներ ենք, հողի հետ մեր կապը, մեր լեռների հետ, մեր դաշտերի հետ, այդ հանգստությունը, որովհետև բնիկ ենք, ինքնահաստատվել ու խնդիր չենք ունեցել։ Եվ նաև շատ մեծ ու տարատեսակ հետաքրքիր բնության պայմաններում բնակվող տարբեր համայնքներ ենք ունեցել։ Մենք ունենք բարբարներից հարուստ լեզու, եւ բարբարի մեջ արտացոլվում է այդ բնիկ ուժը, որի շուրջ Տիգրան Մեծը ցանկանում էր ստեղծել պետություն, բայց պահպանելով այդ տարբերությունները։ Եվ ես ուղղակի նախանձով տեսնում եմ, ինչպես է դա գործել նույն Հունաստանում, որտեղ կրետացին, իպիրոսցին, չգիտեմ, սամոսացին, միկոնոսցին, սանտորինացին, իրենք ունեն տարբեր հնուց եկած, իրանց մեջ ինչ-որ ստերժին կա, ու այդ բոլոր ստերժինների համակցությունը ինքը ստեղծում է մի հատ ցած շատ մեծ մեծ հարուստ, այսինքն արժե համակարգով շատ հարուստ հելենիզմ է ստեղծում։ Այսինքն այդ տեսակների գոյատևումը երաշխավորում է հայ տեսակի երկարակեցությունը, ինչքան դու այդ տեսակը սղացնում ես, կտրում ես, տարանջատում ես, բզում ես, էսս անում, էնս անում, ինքը աղքատանում է, ինքը սկսում է հոգուսով ապրել, ինքը էլ չի ստանում այդ հարստությունը։ Իրան պետք են այդ տարբերությունները, այդ կրետացիները սև հակած տղամարդիկ կնանի, ասենց այդ բան դաշկինակն է գլխին կապած, խանչալ այսպես գոտուն կողած, այրանիքից բան չասես կսատ կծնեմ, դա գալիս է Սանտորինի, սենց ռիլաքս, եկեք նայենք արևին, դելֆիների միֆոլոգիայի հետ կապված, կղզի հանգիստ, սենց էլի լրիվ տարբեր, երկուսը կղզի են, այս մեկը կատղած է, այս մեկը հանգիստ է, որտեվ պետք է դա, որտեվ այդ տեսակի առկայությունից քո ներուժը չի հյուծվում։ Այսօր որ հայի հետ խոսում ես, հյուծված եմ, Հայաստանում բնակվողները հոգեբանորեն ասում են, ա մեռնում ենք, ու այս որը տեղը իրոք էներգետիկ առումով ինքը հոգեվարքի է նման, ու իրանց նպատակը էտ է։ Էրդողանը եւ Ալիևը իրենց այս մեկը մյուսի գլխին շարվող խնդիրների լուծումը տեսնելու են հերթական անգամ մեր կոտորածի մեջ։ Իրանք այդպես են լուծելու, եւ իրանք ոչ թե նշաններ են ուղարկում, ոչ թե ինչ որ այսպես մի քիչ sense ասած, մի քիչ ինքը բաց տեքստով ինքը քեզ ասում է, որտեղից է գալու, ինչով է զինված ու ո՞նց է սպանում, ու հետո ի՞նչ է անելու քո աճյունի հետ էլ ու քո թողած այդ վերջին հողակտորի հետ էլ։
Այսինքն այն որ Թանսուչիլը 93 թվականին ասում էր Լևոն Տեր-Պետրոսյանը տեղական ջդքան չի, մնացել Հայաստանը ձեզ թողել ենք որպես գերեզմանոց, այդ էլ հոգեմալիստ էր։ Այդ որ դուք տենց մտածում եք Աթաթուրքի գաղափարախոսությամբ սահմանափակող թուրքերի հետ ախպերություն, թուրքը թուրքը, տարբերություն չկա։ Այսինքն մնացած Հայաստանը իրենց համար ողջ մնացած հայեր, գերեզմանատունն է։ Բրիջում շիրմաքարեր չի ունենալու, ոնց որ Նախիջևանի խաչքարները հանեցին, սրբեցին, տարան, ոնց պղծում են Արցախում շիրիմները, ոնց պղծում են մեր եկեղեցիները, ոչինչ չի մնալու։ Դրա համար դա կոչվում է ցեղա սպանություն, որ քո ԴՆԹ-ն, որը այդ ունիկալությունը, այդ հարստությունը իր մեջ կուտակել է, որովհետև այդ հողի հետ շփման, այդ հետաքրքիր կենցաղի մեջ իր մշակույթը ստեղծելու process-ում էր ստացվել, ինքը ամբողջովին վերանում է ու դառնում ես անգլուխ, անարմատ, անջուխ, ոչ մի բան։ Ու դառնում ես ասորիների համայնք, խալդեացիների համայնք, որը հավաքվում է ինչ որտեղ, Սառցակալած Ուպսալայում, Շվեդիայում, հայ եկեղեցուն խնդրում է, հայ եկեղեցու ինչ որ մի սրա, ինչ որ մի իրենց ազգային տրադիցիոն երեկո անցկացնելու համար, այդտեղ ապրում։ Ասորեցու, խալդեացու մշակույթը այդտեղ ապրում։ Չունի արմատ, չունի գլուխ, չունի թևեր։ Ես այդ որ տեսել եմ այդ իրադարձությունը։ Իմ մոտ այդ տպավորությունն էր, անձ, որը ամբողջովին հաշմանդամված է։ Թևեր չունի, ոտքեր չունի, բայց դեռ ինչ որ բան պարում է, երկում է, ինչ որ sense տարբերություն ունի։ Այդպես անում։ Ու Ալիևը Էրդողանի ձեռքի գործիքն է։ Ալիևը չլինի մի ուրիշ գործիք կլինի, Էրդողանը չլինի, մեկ այլ լիդեր կլինի։ Համար պատահական չի, որ ես այսօր լայվից առաջ վերջին պոստը կարծեմ որ դրել եմ։ Չէ, վերջին պոստը Միքայել Մինասյանի պոստն է, Կոլյայևիչի և Վավայևիչի մասին, դրանից առաջ վանը Յենի Շաֆակ կոչվող թերթ կա, որը ամենա Էրդողանյան, մերձ Էրդողանյան թերթն է։ Ի սկզբանե որպես այդպիսի ստեղծված է, այնտեղ լրագրողների մի ամբողջ բույլ թուրքական հատուկ ծառայությունների աշխատողներ են, որոնք ներկայացնում են Էրդողանի լոբիստական գիծը։ Ու այնտեղ շատ հետաքրքիր ձևով իրանք ներկայացնում են, որ շուտով արևմուտքի պատճառով ոչ թե իրենց աբսոլյուտիստական, ավտորիտարյան, մեծ այսպես հողային պահանջներ պարունակող այդ կարմիր խնձորը գզել Էլմետ, այդ ապուշ գաղափարախոսությանը հետամուտ լինելու պատճառով, այլ քանի որ արևմուտքը վատ է ու չգիտեմ ինչ, ստիպելու են, որպեսի Թուրքիան վերջապես ընտրություն կատարի, Ռուսաստանի հետ ես գնում, թե արևմուտքի հետ ես գնում։ Այսպեսի ընտրության արջև ենք անգնելու։ Ու նախապես ինքը այս մեսիջը, որ գրում է հոդվածագիրը, հա, ինքը այնպես հետարքիր է, տիպը մենք մեղավոր չենք, լրիվ Նիկոլավարի։ Ես ամեն ինչ ճիշտ եմ արել, վատն են Ռուսաստանը, վատն է արևմուտքը, վատ է այն ինչը, ինձ մենակ ես էր մնացել ժողովուրդը, մեջ հողը պտի հանձնի, որ գերիները հետ բերե։ Ինչ եմ ասում, Նիկոլը թուրքերեն է աշխատում։ Նոթեմ այս աբսոլյուտիզմը, ես ոչ մի սխալ բան չեմ արել, արևմուտքներ մեղավոր, ես հայ սպանելուց սխալ չեմ արել, հայերն էին մեղավոր, հույներին սրա խոխող անելուց Սմիռնայում ջրի մեջ այսպես ծովի ջուրը կարմիր ներկելուց ես չեմ մեղավոր, հույներն էին մեղավոր, փախնող հույները ընդ որում, ուրիշ ճար չունենք բացի իրանց սպանելուց։ Դա թուրքերի ամենառանձնահատուկ գիծն է եւ միակ կոնստանտ օրինաչափությունն է։ Ի սկզբանե Բյուզանդիան գրավելուց ի վեր մինչև հիմա եւ այդ նույն թելով Էրդողանը կարում է Թուրքիայի պատմության հերթական էջը, նույնը, ես չեմ ասում, այսպիսին է իրանց մտածելակերպը։ Այդ աբսոլյուտիզմը, որից սարսռում են անգամ Սաուդական Արաբիան, Եգիպտոսը, Էմիրատները, որոնք ասում են ես քո հետ կհարաբերվեմ, եթե դու ամբողջովին զերբազատվես այդ մուսուլման եղբայրների գաղափարախոսությունից։ Ոչ միայն այն տեսանկյունից են դա ասում, որտեղ իրանք մուսուլման եղբայրների գաղափարախոսությանը դեմ են, չգիտեմ ինչ, իրանք ձեռները ճարելներ մեկու մեջ օգտագործել են։ Բայց որտեղ դա նեո յենիչերիզմն է, դա յենիչերների շկոլան է այսօրվա դրությամբ, որ ինքը ստեղծում է այդ վարձկանների խմբավորումները Լիբիայում, Սիրիայում, այնտեղ հավաքագրում է Եգիպտոսից բազմաքանակ ուղակի
աղքատության մատնված, գործազրկության մատնված, բայց կրվելու տարիքի կիսագրագետ երիտասարդների, որոնց մի քանի տեղ այդպես կրվեցնելով, ձեռքները փող դնելով եւ այլ եւ այլ, ինչ որ պահ հետ է ուղարկում Եգիպտոս, որպեսի այնտեղ վարեն իր քաղաքականությունը, նույնը անում է Սաուդական Արաբիայում, եւ դրանով իսկ ինքը կամած կամած իր նախաշեմն է պատրաստում, որ այսպես Սիրիայի գլուխը ուտելուց հետո, Լիբիայի գլուխը ուտելուց հետո, կապ չունի, փոքր հատվածներ, բայց ինչպիսի յուղոտ հատվածներ. Շատ հետաքրքիր է, բոլորը ռազմավարական կարևորության, այնչպես Արցախի շրջանները, որ էս յեթիմները տվեցին ջրային ռեսուրսներ, ամենահարուստ արոտավայրեր, ամենահարուստ գյուղատնտեսական կարևորության հողատարածքներ, ոսկու հանքեր, ինքը կարող է այսպես կղզյակներ վերցնի, բայց այդ մի կղզյակը գերության մեջ պահի մնացյալ ավելի մեծ տարածքում բնակվողների։ Սիրիայի դեպքում վերցրել այն տարածքը, որտեղ կենտրոնացված է Սիրիայի նավթի ռեսուրսների 50%-ը, գազի ռեսուրսների 90%-ը։ Եվ հիմա այդ զուլումից չգիտեն ինչպես ազատվեն։ Ասում են այդ գաղափարախոսությունից պետք է ձերբազատվի Թուրքիան։ Բայց չի ձերբազատվում, որտեղ մյուս կողմից կան ՆԱՏՕ-ի անտեսանելի ձեռքը, որին պետք են այդ մուսուլման եղբայրները, որտեղ իրեն պետք է Կենտրոնական Ասիայում Ռուսաստանի եւ Չինաստանի դեմ որոշակի գործողություններ իրականացնի։ Եվ իրենք չեն կարող այդ ամբողջ պլանը իրականացնել, եթե դեռևս կա սուվերեն Հայաստանի Հանրապետություն, եթե կա սուվերեն Արցախի Հանրապետություն։ Եվ այդտեղ իրենց հարկավոր է, որ ռուսական ոչ մի զորք չլինի, այդ իսկ պատճառով բոլոր, որ կտեսնեք ռուս խաղապահների դեմ ուղված միջոցառումները Ադրբեջանում, իրենք ուղղորդված են Էրդողանյան ուժերի կողմից։ Ամենամեծ լուսաբանումները այդ ցույցերի կատարվում են թրքավճար ադրբեջանական հերոստանգերությունների կողմից։ Եվ այս զարգացումների հետ միաժամանակ Իսրայելը կրկին ազդակներ է ուղարկում, որ հարկավոր է շատ արագ տեմպերով Թուրքիայի հետ շտկել հարաբերությունները, որպեսի իրենք Թուրքիայի համար հանդիսանան ԵՄ-ին, ԱՄՆ-ին կապող օղակ, առայն որպեսի Թուրքիան սանկցիաների չենթարկվի, քանի որ Թուրքիան խիստ կարևոր է Իսրայելի համար Իրանի դեմ կատարվելի գործողություններում։ Եվ մի վարքյան չմտածեք, որ սա Իսրայելի միանձնյա որոշումն է։ Այսինքն ռազմական հետախուզության եւ անվտանգության ծառայությունների մակարդակով միշտ է այս տանդեմը գործել։ Երբեմն ըստ ժամանակի գեոգրաֆական իրադրության թելադրման նրանք գնում են into a shadow fight, հա, իրենք գնում են ստվերային կռվի, արևելույթ ներկայանում են իբրև թե մեծ տարաձայնություններ ունեն, բայց շարունակվում է այդ օպերատիվ կապը։ Եվ այդ օպերատիվ կապում են հենց տեղի են ունենում ամենականխորոշիչ իրադարձությունների սխեմաները, ընդեղ է գծում նույն տանդեմն է ՆԱՏՕ-ն, Իսրայելը եւ Թուրքիան։ Եվ իրենց մաքսիմալ պետք չեն հայերը։ Գուցե ինչ որ հողակտոր վերջում մեզ թողնե, բայց այսօրվա հայը, որ ապրում է Հայաստանում, իրենց դարդը չի։ Ուտեմ դա նախ եւ առաջ մեր դարդը պետքա լինի, որ մենք էլ իրաց այդ ուլտիմատումը ցույց տամ, որ կներեք էլի։ Մի տենց ոգևորված այդ պլանները գծեք, այդ ձեր գոբլյան պլանները եւ այլ եւ այլ, ուտեմ մենք այս կրվում չենք եկել կամավոր մեռնելու, մենք չենք եկել կամավորագրվենք, որ նորից ցեղասպանվենք։ Մենք պետք է ասենք։ Եվ դրա համար կրկին գալիս հանգում ենք այն երևույթին, որ պետքա սրանք հեռացվեն։ Ու ինչ ենք անում մենք։ Այս վերջին հարցին լանդրադառնում, դուս բարի գիշեր ասեմ, ու երկարա ուշա ձեր մոտ, հասկանում եմ, ներողություն եմ խնդրում դրա համար։ Իշխանությունը ոչ միայն ոչինչ չի անում, այլ բոլոր լծակներով ինքը գրավել է ամբողջ դաշտը, որպեսզի մենք ոչինչ չկարողանանք անենք։
ցեղասպանության դեմ որոշակի գործողություններով գերիներին հետ բերելը ամենացայտուն օրինակը, որի մասին խոսում են բոլորը, ընդ որում Արմեն Աշոտյանն է շատ հետաքրքիր առաջարկ կատարել ռազմագերիներին վերադարձնելու առումով, ինքը Անժելա Թոմասյանի մոտ հարցազրույց է տվել, բոլորիդ խորհուրդ եմ տալիս դիտեք, շատ հրաշալի հարցազրույց է ու շատ հարցերի պատասխաններ ունի, որտեղ այդ պատասխաններից ես զգացի, որ կա որոշակի իսկապես կա կոնսենսուս եւ կա այդ ներուժը այն մարդկանց միջև, որոնք կարող են ինչ-որ մի բան անել, ու ես չեմ կարծում, որ իրենք ձեռքերը ծալած նստած են։ Ուղղակի այս զտման պրոցեսը հասկանալը, այդ իմ ամենասիրած արաբական ասացվածքը, պետք է իմանաս, որտեղից է սկվազնյակը փչում ու ճիշտ պատուհանը փակես, այդ փրկության կոմիտեում կային պատուհաններ, որտեղից անդա սկվազնյակ էր փչում, ու այդ պատուհանները փակել է պետք, մոտև այդ պատուհանները հիմա դա իրենք գեր հասկանալով են արել, իրանք էլ թուրքին ծախվելով, թե պրոստ այնքան դուպոյ են, որ տենց են արել, բայց այդ պատուհանները տանում են Թուրքիա։ Եվ պատահական չէր, որ իր հայտարությունում ինքը ասաց, որ Հայաստանի շահերը 90%-ով համընկնում են Ռուսաստանի Դաշնության շահերի հետ։ Ու դա ոչ, դա կոնֆորմիստական հայտարարություն չէր։ Դա ռեալիստական հայտարարություն է, այդպես էլ կա։ Ոտեվ մենք տեսնում ենք, ինչպես են իրադարձությունները զարգանում, մենք կարդում ենք, որ այո, կա Բայդեն Պուտին հեռախոսազանգ, Պսակին ասել է, որ այո, շատ հնարավոր է ամռանը առաջիկայում երկու լիդերները հանդիպեն, այստեղ ամենաեականը ինչեր կարող են կատարվել մինչ այդ հանդիպումը։ Արդյոք կլինի այդ հաշտությունը, թե ոչ։ Շատ կարևոր է, որ այս երկու գերտերությունները, Բայդենն է ընդ որում խոսել այդ մասին, ունենան փոխադարձ կանխագուշակելի գործողությունների ոչ, ունենան որոշակի ընդհանուր ռազմավարական ռեժիմ աշխարհում, որտեղ մենք ցենց ամբողջ օրը նստած լարված չենք մտածում հաջորդ օրը որտեղից ով է խփելու ու ոնց։ Բայց այդ նույն հեռախոսազրույցում հայտարարում են, բայց գիտես ինչ կա Պուտին ջան, մենք օրինակ ամբողջապես հարգում ենք Ուկրաինայի տարածքային ամբողջականությունը եւ այլ եւ այլ, այսինքն խոսքը խոսք, գործը գործ։ Եվ զորքերի կուտակումներ, սպառազինության կուտակումներ, ամբողջ գծով, նշած ըս գծերով։ Եվ Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարության, թե նախարարի, թե փոխնախարարի մակարդակով, Գեշտաբի մակարդակով ասում են, որ ընդունելի է Ռուսաստանի Դաշնության համար ՆԱՏՕ-ի զորքերի այս քանակի, եւ նաեւ սպառազինության այս քանակի եւ այս որակի կուտակումները, հատկապես Սևծովյան սահմաններում, սահմանների մոտ եւ նաեւ Բալթիկայում։ Իսկ նույն կուտակումները Կովկասում ով է կատարում, չնայած ՆԱՏՕ-ի անուն չի Թուրքիային ասում, այս Թուրքիան ՆԱՏՕ-ի է։ Թուրքիան է անում։ Եվ բզում են եւ Ալիևը անում այդ հայտարարությունները։ Անկախ նրանից ինքը ուզում է, չի ուզում։ Մի, չգիտեմ, ապահով ելքի քարտեզել կարող է ինքը ունի։ Վերջին հաշվով իր վեճն չի Ադրբեջանի հետ ինչ կլինի։ Զելյանսկին ու Ալիևը պետք են արևմտյան օրակարգում, որպեսի հրահրեն պատերազմ կամ հրահրեն այնպիսի իրավիճակ, որը ստիպի Ռուսաստանի Դաշնությանը հսկայական զիջումներ անել, այդ թվում նաև Իրանի հետ միջուկային համաձայնագրի վերաբանակցման գործընթացում, որը շատ թեժ հետաքրքիր իրավիճակում է գտնվում Իսրայելի հետ այս պահին, փոխադարձ այսպես ռմբակոծությունները շարունակվում են, մեկը մյուսի միջուկային զարգացման ծրագրերի կենտրոնը մեկը պայթացնում, այսօր Իրանի պատասխանն է պայթացնում, չգիտեմ, չէ, շատ այս գնալով սրվելու է։ Ես կրկնում եմ, արևմտյան էլիտան փափուկ ուժի ռեսուրս այլևս չունի։ Ինքը փափուկ ուժի ռեսուրսը մինչև հիմա վատնել է տնտեսական գլոբալ ճգնաժամի պայմաններում, չկարողանալով տնտեսապես կոտրել ոչ Իրանը, ոչ Չինաստանը, ոչ Ռուսաստանի Դաշնությունը։ Ընդ որում Ռուսաստանի Դաշնությունը, Չինաստանը կարողացել են նաև արձանագրել հետաքրքիր տնտեսական կայունություն, ինչպես նաև առաջընթաց նավթի շուկայում, ոսկի շուկայում։ Այնպես որ տվյալ դեպքում տնտեսական սուվերենություն այս երկու երկրների թույլ չի տալիս արևմուտքին նորից գործարկել իրենց փափուկ ուժի տակտիկան, իրենք կգնան մեկ այլ տակտիկայի հետ, կանգնել չեն ուզում։
Եվ Թուրքիան էլ ինչպես իրեն կհրամեն, այնպես էլ կանի։ Ուրիշ ճանապարհ այստեղ չի լինելու։ Հիմա մեր ուժերը, ես գտնում եմ, որ նախագահների հանդիպումը պատահական չի եղել, ինչպես նաև այսօր վերջապես հնչեց պատասխան Ալիևի դեմ, ես դա շատ ողջունում եմ։ Անդիմադիր ուժերը կարողանում են որոշակի մեսիջներ ուղարկել, ես գտնում եմ, որ այո, ես կիսում եմ Արմեն Աշոտյանի գնահատական է, ոչ միայն Արմեն Աշոտյանի, որ դրա համար ես այդ ուժերի հետ ավելի համահունչ եմ գտնում։ Իրավիճակը, երբ որ իրանք ասում են, ընտրությունները կեղծ օրակարգ են, եւ իրոք այդպես է։ Եվ այդ կեղծ օրակարգով սահմանված ընտրությունների համար արդեն թուրքերը գումար են տրամադրել Թավիշին, որպեսի նույն եղկելի մեթոդները, որ իրենք օգտագործել են Թուրքիայում այսքան տարիներ իշխանության մնալու համար, իսկ Թուրքիան կատարել բռնապետությունը, նույն այդ բռնապետական մեթոդներով մեր գլխին այսպես սարքեն։ Մենք զգոնությունը կորցնենք։ Մի գրեք էլի տենց բան, հայեր ջան, պատրաստ ենք, նկուղները պատրաստ եք ու սպասենք, սենց, նո։ Չեմ կարծում, որ մեկ անգամ Թուրքից մեզ ազատագրած մարդիկ հետ են կանգնելու։ Ուղղակի այստեղ պահը կա, որ առաջին հարցակվողը մենք չպետք է լինենք եւ ռուսը չպետք է լինի։ Առաջին հարցակվողը պետք է լինի թուրքը։ Ու այդ կուլմինացիան ինքը զարգանում է։ Այդ կուլմինացիայի հետ համահունչել մեր որոշակի ուժեր կարողանում են այսպես հարվածներ տալ ու ես չգիտեմ, իմ մտքին տենց Вот именно. Ես այդ ընտրությունների օրակարգին չեմ հավատում եւ գտնում եմ միևս մեկ գնահատական, որ Աշոտյանը կատարեց, ասաց, որ չպետքա լինի որևէ այնպիսի իրավիճակ, որտեղ Նիկոլը կարող է վերարտադրվել։ Չպետքա լինի դա։ Այնպես որ ԲՀԿ-ն էլ ԼՀԿ-ն էլ, I have very sad news for you. Դուք ինչքան կոկոլ եք պաշտպանում, այնքան դուք կոկոլանում եք։ Ու կոկոլիզմը մենք առհասարակ արմատախիլ ենք անելու, որտեվ Թուրքին հաղթելու միակ ճանապարհը Նիկոլիզմ հաղթելն է։ Այնպես որ դուք չեք կարող ասել, որ Նիկոլը ձեր թշնամին է, բայց Նիկոլիզմը ձեր համար ընդունելի է։ Անձնավորված քաղաքականություն չի լինելու այդպես։ 2018-ին անձնավորված ապուշ ԽՍՏ-ով եկակ իշխանության նորից նույնը տեղի չի ունենալու։ Ու նրանք, ովքեր Նիկոլին բերել են իշխանության այդ ուժերը, դուք վերջին մարդիկ եք, որ պետք է ինչ-որ քաղաքական ապագայի գնահատականներ տաք։ Որտեվ տարածաշրջանի իրադարձությունները մեզ այլ անակնկալներ են պատրաստել։ Եվ մենք պետք է պատրաստ լինենք այդ անակնկալների համար։ Ու այսօր ոչ ԼՀԿ-ը, ոչ ԲԿ-ը դուք չպատասխանեցիք Ալիևին, ձեր կոկոլը չպատասխանեց Ալիևին, ու մենք չենք կարա սպասենք մինչև հունիսի 20-ը, որ տեսնենք դեզ ինչ-որ մեկը կգա պատասխանի Ալիևին, թե ոչ։ Ալիևի պատասխանելը Սերժ Սարգսյանը, ում դուք մերժում էիք։ Like it, don't like it, բաբշե կարևոր չի։ Թքած ունենք ձեր լայքերի ու դիսլայքերի վրա։ Դուք եք այս կեղծ յետի մանասունին բերել իշխանության, ու դուք ոչ մի քայլ չեք անում ձեր սխալը շտկելու համար։ Դուք սխալը համալրում եք նույն սխալներով։ Էյնշտեյնի ասած, ասում են ի՞նչ է, ապուշությունը ի՞նչ է, հիմարությունը ի՞նչ է, ասում անել նույն սխալը նույն ձև, նույն գործողությունները նույն ձևով անել ու սպասել այլ արդյունք։ Դուք Էյնշտեյնի տիպիկ, ինչ եք ասում, կլասիկ ապուշներ եք։ Մենք էլ կլասիկ ցավը տանենք սաղի իրար հետ, նույն թայֆեն եք։ Սերժ Սարգսյանն է պատասխանել։ Իլհամ կեղծարարը պետք է կողմնորոշվի։ Վերջապես իր ո՞ր սուտն է ավելի ճիշտ։ Իլհամ կեղծարարը հայոց պատմությունն ու մշակույթը լկտիաբար կեղծելու, հայ ժողովրդի պատմական բնորան Արցախն ու Հայաստանի Հանրապետությունն իր մայրաքաղաքով սեփականաշնորելու փորձերից հետո որոշել է իրեն հատուկ ցինիզմով հիմա էլ նենգափոխել բանակցային գործընթացի պատմությունն ու ապրիլյան քարորիայում Ադրբեջանի ձախողումը վերափոխել հաղթանակի։ Պատերազմը դադարեցնելու իր միջնորդավորված խնդրանքը վերագրել հակառակ կողմին, երկխոսության տեքստեր հորինել եւ իբրև ուղիղ մեջբերումներ ցիտել այդ հորինվածքները։ Բան որ անում է Նիկոլը, որ անում են որոշ ԲՀԿ-ականներ, որ անում է ԼՀԿ-ն։ Թրկացել եք, երեխեք, թրկացել եք։
վերադարձեք։ Հայկական խարիսկ վերադարձեք։ Եվ գտել է իր ստերը իրականության փոխարեն մատուցելու հնարքը։ Ամեն առիթով նույն բանը հետևողականորեն կրկնել այնքան, մինչև դիմացինը հոգնի դրանք երկելուց կամ պարզապես արհամարի իրպես ստախոսին ու հրապարակում մնան միայն սեփական ստերը որպես իրականության վկայություններ։ Էս էլ է, չէ՞։ Կոկոլը, կեկելը, Մեհրիբանը ու Ալիևը այս նույն գիծը ունեն, նույն թրիկն են նույն։ Եթե Սերժ Սարգսյանը երբևէ որևէ բան խոստացել է Իլհամ Ալիևին, ապա դա սեփական ծոծրակը տեսնելն է։ Երբ անվտանգության գոտի համարվող տարածքները փոխզիջման արդյունքում թողնելուց առաջ չկատարվեին հայկական կողմի պահանջները, Ադրբեջանի կազմից դուրս լեռնային Ղարաբաղի կարգավիճակի որոշման, Հայաստանի եւ Արցախի միջև անխափան եւ հուսալի ցամաքային սահմանի, ցամաքային կապի եւ լեռնային Ղարաբաղի հանրապետության միջազգայինորեն երաշխավորված անվտանգության ապահովման ուղղությամբ։ Սերժ Մերժացներ, Սլաբո բլը այս կարդա 2018-ի ապուշություններից առաջ, Արցախ չէիք մտածում, չկա Արցախ, չկա Հայաստանի անվտանգություն։ Դիվանագիտական ճակատում եւ պատերազմում Սերժ Սարգսյանին պարբերաբար պարտված Ալիևի ներկայիս ոգևորությունը որքան էլ հասկանալի է, միաժամանակ զավեշտալի են այդ ոգևորությունից գլուխը կորցրած Ադրբեջանի նախագահի ժամանակ առ ժամանակ հնչող իրարամերժ հայտարարությունները։ Սերժ Սարգսյանը ըստ Ալիևի մեկ մերժում էր հողերը վերադարձնել եւ Քարվաճառն ու Լաչինը Սերժ Սարգսյանի օրոք միևնույնն է այդպես էլ իրենց չէին հանձնելու, ուստի 2020 թվականին իրենք վերջապես հերոսաբար գրավեցին դրանք։ Մեկ էլ Սերժ Սարգսյանը խոստանում էր հանձնել հողերը ու չեր հանձնում, մի երրորդ դեպքում փակ դռների հետևում իրենց ստիպում էին ճանաչել Լեռնային Ղարաբաղի անկախությունը, բայց Ադրբեջանը երբեք չի համաձայնի գնալ այդ քայլին։ Իլհամ կեղծարարը պետք է կողմնորոշվի, վերջապես իր որ սուտն է ավելի ճիշտ։ Այս էլ սենց, ես չեմ կարծում, որ Սերժ Սարգսյանը կամ Ռոբերտ Քոչյանը իրենց խոսքի մարդ չեն, նման առիթ իրանք չեն տվել, հատկապես եթե իրենց խոսքը նույն վեկտրին է ուղված, դա Շուշիի ազատագրում է բերում։ Հայաստանը պետք է ազատագրվի Արցախի հետ միասին։ Այս թուրքական ստերի շքերթից։ Մեր վրա ուղված են թրքական ոճի ստերի թնդանոթներ։ Ամեն օր մենք գտնվում ենք ստերի հրետակոծության տակ։ Ստերի բայրակթարներ, որոնց նավոճիկությունը իրականացնում են կեկելը, կոկոլը, իժո, անդեղ չգիտեմ, Շարիկ գլորող, ինչ-որ Հովի Կաղազարյան, չոլկա, ինչ-որ պչոլկա, ինչ-որ չգիտեմ ինչ, իրանք բոլորը թուրքական օրակարգի դեսպաններ են Հայաստանում։ Բոլորը, ով որ մասկը կազմի այս ստերի, որ իսկապես ուզում ես ասես վերջապես որ սուտը տա ամենաճիշտը, մի հատ կասես, ու ճիշտը չակերտներում ա դրված, այնտեղ ա սահմանագիծը, ոչ մի ընտրություն կապիկուլյանտի հետ, որևէ ոչ մի շփում կապիկուլյանտի հետ, գնալ ընտրության այդ անասունի հետ նշանակում է հավասարության նշան դնել դավաճանների եւ երբեւե չդավաճանացների միջև։ Չի կարելի թույլ տալ։ Ռազմական գործի չեք, դիվանագիտական գործի չեք, քաղաքական գործի չեք, ովքեր որ հայակենտրոն են, հայանպաստ են, դուք պետք է անեք այն, ինչը այս մեծ տարածաշրջանում հարգում են բոլոր պետությունները, հարգում են աներկ բայորեն, ուժն է ծնում իրավունք, ոչ թե թրքական սուտն է գալիս պղծում հայոց սահմանադրականությունը, հայոց դատաիրավական համակարգը ու սկսում ստեղծել ինչ-որ տենց իրավունքի ուժով դավաճաններին գենշտաբի պետի տեղակալ նշանակելու գործընթացներ, չէ։ Մենք պետք է անենք այն,
ինչ է հարգում է այս տարածաշրջանը, ուժն է ծնում իրավունք, հատկապես, որ այդ իրավունքը անոտարելի է և հաստատագրված է բոլոր միջազգային սիրում, թղթերում, ամեն ինչով, մենք լիքը հետ բերելու բան ունենք, դիվանագիտական ճակատում լինի, ռազմական ճակատում լինի, որտեղ ուզում է լինի, ու դրա հմտությունները ունեցող լիքը մարդիկ ունենք, ու ոչ մի պատահապաշտներ թող մեդան չընգնեն, դուք սալյուտներով զբաղվեք, 10 մետրանոց տորթեր սա, կառուցեք, այդ տորթերը չգիտեմ, Ռուսաստանից ու Ամերիկայից մի բերեք, Մարս մոլորակում թխեք, ու բան, կթեք զվարճացեք, բայց Հայաստանից հեռու մնացեք, այսքանը, այս պաչիկներ, ու բարի գիշեր եմ մաղթում, պակա։